Բարև ձեզ, մեր շատ սիրելի ռուսադիտող։ Բարի լույս բոլորին, հերթական առավոտը սկսում ենք միասին Շանթի ուղիղ եթերում եւ առաջիկա երկու ժամը խոստանում ենք անցկացնել բարձր դրամատրությամբ։ Չգիտեմ որքանով հետաքրքիր ինֆորմացիա, բայց գոնե թե ինֆորմացիա։ Թեպետ դուրս այսպես կա ինչպես ասում են, այսպես Շոպենյան Եղանակ է, այո, բայց ինչի ոչ կարելի է։ Կարելի է մի փոքր թաքցել, բայց դա ոչի նշանակում մեր դրամատրությունը վատ է։ Այդ Այո, դրսում անձևը, բայց սա ևս պետք է, չէ՞, որ ռոմանտիկ է, աշուն է, իսկ ներսում ջերմ է ու տակ, որովհետև մենք կրկին հանդիպել ենք։ Այո, դա արդեն լավ է, դա արդեն լավ է, սպասի մարդիկ միատ չայ լստեն, երջանիկ են, խոսա։ Երջանիկ են նրանք, ում երազանքներն ավելի ուժեղ են, քան վախերը։ Պատրաստվեք առավոտյան հերթական դրական դրամատրության անցկացնել առաջիկա երկու ժամը։ Անցանք առաջ, այսօր հոկտեմբերի 25-ն է եւ օրը 3 շաբթի։ Գիտնականները պարզել են, որ երջանկության վրա ազդող բացասական գործոնների թվում առաջին տեղում ալկոհոլն է, որը մինչ օրս ամուսնալուծությունների պատճառների մեջ ամենահաճախ հանդիպողներից մեկն է։ Հետաքրքիր է, դա բրիտանական գիտնականներն են պարզել, թե Իսկ մենք ասկզբում այլևս այդ բրիտանացի չեն գրում, բրիտանացի գիտնականները, որովհետև կատակները դրա շուրջ արդեն շատ են։ Իրականում այո, ալկոհոլի չարաշահումը բերում է վատ տրամադրության, սիրելիներս, միշտ երբ որ համահանում ես երեկոյան, ապա առավոտյան իհարկե գլուխը սկսում է ցավալ։ Բացի այդ, դառնում ես փնփնթան, խոսում ես կնոջդ վրա, այո, երեխաները նյարդայինացնում են, այո, դրա համար մի քիչ ասենք մի չարաշահեք, դա առանձնապես լավ բան չի, այո, սեփական փորձից ասում է Անին, այո։ Երջանկության դեֆիցիտի պատճառներից է նաև ինտելեկտուալ ներուժի համեմատաբար ցածր մակարդակը, եւ իհարկե դժբախտացնող գործոնների թվում է ընկերների բացակայությունը ու հարազատների հետ շփման պակասը։ Ահա, սիրելիներս, ես հուսամ, որ դուք նման խնդիրներ չունեք, ընկերները լիքը ինտելեկտ ականջներից թափում է, ամեն ինչ լավ է, ահա։ Հնդիկ մասնագետները վստահեցնում են, որ շաբաթվա յուրաքանչյուր օրն ունի իր հաջողակ գույնը, կախված աստղերի եւ մոլորակների այդ օրվա դասավորությունից։ 3 շաբթի օրվա լավագույն գույներն են կարմիրը, շականակագույնը եւ վարդագույնը։ Մենք փորձել ենք հասկանալ վարդագույնը որքանով է օգտակար 3 շաբթի օրվա համար, հետո ձեզ կպատմենք ազդեցությունը։ Դե հաշվի առնելով, որ Հնդկաստան երկար տարիներ եղել է Անգլիայի տիրապետության տակ, ուրեմն դա անգլացի էլի բրիտանացի մասնագետներն ասացին նույն բանը։ Այդ ամենը հարկավոր է հաշվի առնել առավոտյան ինչ հակնել հարցի պատասխանը փնտրելիս։ Սիրելիներս, սիրելի կանայք, երբ բացում եք պահարանները ու հասկանում եք, որ ոչինչ չունեք հակնելու, վարդագույն մի բան գտեք ու դու։ Այո, բայց դե կանայք, երբ որ պահարանում 50-ած շորակախ կախված, էլի կարող ասեն, վայ, հակնելու բան չունեմ։ Սերգեյ, ոչ, կանայք միշտ հակնելու բան չունեն, դա կապ չունի, շորկա չկա, միշտ չկա։ Դա այդպես ավանդույթ է։ Ես այնքան եմ սիրում, երբ որ Անին այսպես շատ ինքնակնդատաբար է մոտենում ինքնին։ Անջան, դու էլ չես հակնելու բան չունես։ Բացարձակ։ Ֆրանսիական երկի լեգենդ Շարլ Ազնավուրը հունվարի 31-ին համերգ կտա Մադրիդում, Barclay Card կենտրոնում, որտեղ վերջին անգամ ելույթ է ունեցել անցյալ տարի 2015 թվականին։ 92 տարեկան դարավ մեր Շարլ Ազնավուր եւ դեռ շարունակում է եկել։ Սովորեք։ Եվ մինչ օրս տարբեր լեզուներով 294 զայնասկավառակ է թողարկվել, որոնք վաճառվել են 100 միլիոնավոր օրինակներով։ Եթե ամեն օրինակը թեկուզ մի դոլարով է ծախվի, հա, դեթե դա ինչ փող է, սովորեք է, որ անպայման չի գրբել կամ գողանալ, կարելի է տաղանդավոր Շարլ Ազնավուրի ման եւ փող վաստակել, բա, որպեսզի հետո ուրիշներ չթքեն երեսիդ։ Բացառիկ էներգիա եւ տաղանդի տեր երկիչ է, բազմաթիվ համերգներ է տվել աշխարի ավելի քան 90 երկրներում։ Հիշեցնենք, որ նախորդ ամիս Շանսոնյան համերգով հանդես եկավ իտալական Վերոնայում։ Այս պահին առաջարկում ենք ճանապարհորդել երաժշտության աշխարհում, տեսահոլովակ հավաք դիտելով հետո վերադառնանք, շարունակենք։ Ես կարծում եմ, դա ինչ երաժշտությունն է, լենու գիտես։ Հիմա կտեսնենք։ Ահա տեսակ պապիկը ոնց է թորնիկ հետ երգում։ Շարլ Ազնավուրի երգը հետաքրքիր է ու անցնենք առաջ։ Այս աշնան զբոսաշրջային լավագույն ուղղությունների մասին այժմ խոսենք։ Գնացինք։ Ֆիլիպինները այդ ցանկ էր մտել սպիտակ ավազով լողափերի շնորհիվ, իսկ Էկվադորը Գալապագոսյան կղզիների շնորհիվ։ Սիրելիներս, անպայման գնացեք այստեղ Գալապագոսյան կղզիներ հանգստանալու, ոնց կլինի տես որ չգնաք։ Այս աշնանը բանապարզ մեր մարզի բնակիչները, այո, այսպես մարզ կենտրոններից նրան Գալապագոսյան, այսպես կղզները։ Այս աշնանը խորհուրդ է տրվում նաև այցելել Մինեապոլիս, որը վերջին տնտեսական ճգնաժամից հետո վերածվել է մշակութային և խոհարարական կենտրոնի։
Իսկ Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաքը Աբու Դաբին դարձել է այս աշնան լավագույն ուղություններից մեկը անապատային արտասովոր տեսարանների շնորհիվ։ Այո, սիրելիներս, այդ ամեն ինչը ասում են, որպեսզի դուք լավ զգաք, որ երբեք դուք չեք գնա։ Այո, Սերգեյ, բացի այդ, այնտեղ շուտով բացվելու են Գուգենհայմի եւ Լուվրի ներկայացությունները։ Օ, ի՞նչ լավ է, սիրելիներս, ես համոզված եմ, որ այս շաբաթ Կիրակի անպայման կգնանք Հայաստան։ Բայց մենք մոլորակի շուրջերի օգնությամբ բոլորին հնարավորություն ենք տալիս լինել այնտեղ, որտեղ լինել չեն կարող, մենք էլ չենք գնում, բայց մոլորակի շուրջի օգնությամբ ճանապարհորդում ենք։ Թերթենք Պարտաճանաչության համաշխարհային օրագիրը եւ ցանոթանանք քրոնիկ ուշացող ազգերի հետ։ Գնացեք։ Daily Mail-ի հրապարակած ուսումնասիրությունը փաստում է, որ ուշացումներն անհարմար ու անհարգալից են համարվում միայն Գերմանիայում, Ճապոնիայում, Հարավային Կորեայում։ Այլ երկրներում ցանկացած հանդիպումից կարելի է 30 րոպեից մինչ մի քանի ժամ ուշանալ, եւ դա նորմալ է։ Դա ոչ մի նորմալ բան չկա, քեզ որ հայտ ուրեմն մենք գերմանացի ենք։ Ինչ ասել է, կես ժամ ուշանա, ես 10 րոպե սպասեմ, չեկա գնամ տուն։ Կգամտում։ Օրինակ, Նիգերիայում ժամը 1-ին նշանակված միջոցառումը շատ հանգիստ կարող է սկսվել 2-ին, բայց սա Հայաստանի մասին էլ է ասում, ցանկացած պատրոնում միջոցառում ժամը 7-ի փոխարեն ներկայացնում է սկսում 7:30-ը, դա շատ նորմալ է։ Ես ասեմ, որ համենայն դեպս այն երկրներում, որտեղ ես եղել կամ խաղացել եմ, այնտեղ մի 10-15 րոպե ուշ է սկսում, դա էսի ինչ չի, հա՞։ Լավ, Սերգեյ։ Սաուդյան Արաբիայում նորմալ է հանդիպումից կես ժամ ուշանալը, բայց ժամացույցին նայել նայն անթույլատրելի է համարվում ու անքաղավարի, անքաղաքավարի է։ Հա, իդ ինչ ես ուզում, նայես ժամացույցյան ինչ ուշացել եմ, հա, մի անգամից կրեմ։ Մայքլ, բանը չուշանայր։ Բրազիլիայում չեն ուշանում միայն այն ժամանակ, երբ պայմանավորվելիս հնչում է գաղտնաբարը, կգաք անգլիական ժամանակով։ Մնացած բոլոր դեպքերում ժամանակին եկողները հիմարի տպավորություն են թողնում, այլ քես բան։ Իսկ թե ինչպիսին են մարդիկ եւ նաեւ նրանց բնակության պայմանները Սլովենիայում, այո, կպատմի մոլորակի շուրջ էջը։ Ճիշտ ասած, միշտ հետաքրքիր է Սլովենիան ոնց են մարդիկ ընձ ապրում։ Հիմա տեսնենք Սերգեյ։ Պարզենք, այո, պարզենք միասին։ Անհավանական շրջագայություն դեպի Գերմանիա, արքայավայել ու արքայանի ստամրոցներ, ամենահայտնիների մասին հաջորդիվ։ Գերմանիայի հարավում Շվաբյան Ալպ լեռնազանգվածի գողտրիկ բարձունքում վեր է առնում երկրի ամենատպավորիչ ու հայտնի ամրոցներից մեկը՝ Լիխտենշտայն։ Ծովի մակերևույթից 820 մետր բարձրության վրա գտնվող ներկայիս ամրոցը կառուցվել է 1840-ից 42 թվականներին Վյուտենբերգի կոմսի Վիլհելմ ֆոն Ուրախի օրոք ու ցանկությամբ։ Իրականում Լիխտենշտայն ամրոցի պատմությունը սկիզբ է առնում 1200-ական թվականներից, այն երկու անգամ ավերվել է 1311-ին և 1381 թվականներին, ամրոցն այդպես էլ հետագայում անուշադրության է մատնվել, տարեցտարի վերացվելով ավերակների։ Կառույցի հարավ-արևելյան հատվածում մինչ օրս պահպանվել են հին Լիխտենշտայնի փլատակները։ Գոթական ոճով Լիխտենշտայն ամրոցն այժմ պատկանում է Վաղեմի սեփականատիրոջ Վիլհելմ ֆոն Ուրախ հերցոգի տոհմի ժառանգորդներին, թեև բաց է հանրության առաջ։ Այստեղ ցուցադրվում են միջնադարյան զինատեսակների հետաքրքիր ու հազվադեպ հավաքածուներ։ Գերմանական Շտուտգարտ քաղաքից 50 կիլոմետր դեպի հարավ 855 մետր բարձրությամբ Հոհենցոլերն լեռանգագաթին վեր է խոյանում աշխարհի ամենահիասքանչ ու ազդեցիկ ամրոցներից մեկը։ Հոհենցոլերն ամրոցը Պրուսիայի ամենահայտնի դինաստիաներից մեկի երբեմն նստավայրն է։ Այս վայրում կառուցված առաջին ամրոցի մասին պատմական գրառումներում նշվում է 1267 թվականը, մոտ 1.5 դարանց ամրոցը հիմնահատակավորվել է։ 1454-ից 1461 թվականներին նույն վայրում կառուցված երկրորդ ամրոցը եղել է Հոհենցոլերների տոհմի բնակավայրը, մինչ օրս սակայն հին ամրոցից պահպանվել է միայն Սուրբ Միքայելի մատուռը։
Մեր օրյա հոյակերտ այս շինությունը թվով 3-րդն է նույն վայրում։ Կառուցվել է Պրուսիայի թագավոր Ֆրիդրիխ Վիլհելմ 4-րդի օրոք 1850-ից 67 թվականներին։ Այն կյանքի է կոչվել որպես ճարտարապետական զարդ և որպես ընտանեկան հուշարձան։ Այդ սուրբ ու պատկառելի վայրը չէր կարող և այդպես էլ չկիրառվեց ոչ ռազմական նպատակներով և ոչ էլ որպես տոհմական կացարան։ Միայն 1945-ին որպես բացառություն այն դարձավ պրուսական վերջին արխայազնի, Վիլհելմի ու նրա կնոջ նստավայրն ու վերջին հանգրվանը։ Զմրուխտե բարձրավանդակներով, հյութեղ կանաչով շրջապատված հեքիաթային գեղեցկություն։ Աշխարի 10 ամենահայտնի ամրոցներից մեկը ևս այցելում է տարեկան մոտ 1.5 միլիոն զբոսաշրջիկ։ Բավարիայի գլխավոր այցեքարտը Նոյշվանշտայն, այսինքն Կարապների նոր ամրոց։ Գերմանական Ֆյուսեն քաղաքի մերձակայքում հենց այս լեռների վեհության մեջ ցանկացավ մեկուսանալ Բավարիայի ամենառոմանտիկ արքան Լյուդվիգ II-ը, որն առաջարկված բազմաթիվ նախագծերից ընտրեց ամենահեքիաթային ու ամենաիրականը՝ ճարտարապետ Էդուարդ Ռիդելի տարբերակը։ 24-ամյա խեն թարքայի հրամանով նույնիսկ պայթեցնելու ճանապարով 8 մետր իջեցվեց կառուցվելիք ամրոցի բարձրավանդակը, իսկ կոթողի առաջին քարը դրվեց 1869-ին։ Իր երևակայական աշխարհում մեկուսացած Լյուդվիգ II-ի հեքիաթային ամրոցը կառուցելու համար պահանջվեց 23 տարի, սակայն ռոմանտիկ արքան իր երաների դղյակում հասցրեց ապրել միայն 172 օր և վայելել անհավանական ճոխությամբ զարդարված ու կահավորված 14 սենյակները միայն։ Նրա մահից հետո կառուցողական աշխատանքներն անավարտ մնացին։ Մինչ այդ պահը արքայի հեքիաթային նստավայրի կառուցման ծախսն արդեն գերազանցում էր 6 միլիոն ոսկի մարկը, ահռելի կարողություն այդ ժամանակների համար։ Ի դեպ, հենց Նոյշվայնշտայն ամրոցն է եղել Դիսնեյյան մուլտհեղինակների ոգեշնչման աղբյուրը և ի վերջո դարձել Դիսնեյի տարբերանշանը։ Ահա այսպիսի գերմանական հրաշագերտ ամրոցներ։ ԱՄՆ-ի 7 տնահանգում գիտնականները նստել և համառորեն ուսումնասիրել են սոցիալական հարցում են անցկացրել 80 միլիոն օգտատերերի միջև և ուզեցել են հասկանալ, թե որն է սոցիալական ցանցերում ամենաշատ քննարկվող սնունդը։ Այո, և 2015 թվականի տվյալներով պարզվել է, որ ամենից քննարկվողը սուրճն է, գարեջուրը, հնդկական գարեջուրը, գինին, հավը, խորովածը, պաղպաղակը և մեքսիկական արագ սնունդը։ Պետք է նկատել նաև, որ այդ ամենի մեջ համեմատաբար առողջ սնունդը հավ ն մնում այնպես, որ սիրելիներս գոված դու եթերում, չի դեմ ինչ կապում էր հավը գոված դու հետ, բայց գոված դայա։ Ասացինք անձրև է անձրև, բայց չէ հասկանանք մինչև երբ կտևի անձրևը, ինչ եղանակ է սպասվում, սուրտ է տաք է։ Ինչա պետ կարող է պատահի միանանք Մարին իմանանք։ Գուծ է, գուծ է, բարելույս Մարին։ Բարև Մարի ջան, բարև։ Դե ինչ կասես, մինչև երբ ենք մրսելու։ Այսօր և վաղը Հանրապետության ողջ տարածքում սպասվում են տեղումներ և մարզերի մեծ մասում ձյան տեսքով։ Մեր կասարույց ևս սպասվում է։ Այո, մեր կասարույց, այնպես որ հորդորում ենք բոլորին ձմերային անվադողերով միայն երթևեկել։ Լավ, ավելի մանրամասն լսում ենք քեզ, օգնենք ուտեմի տեսով։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ, ինչի արդյունքում շրջաների մեծ մասում սպասվում են տեղումներ, բացառությամբ Երևանի, Արարատյան դաշտի, Արագածոտնի և Վայոց ձորի նախալեռների, մյուս բոլոր գոտիներում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում բուք, մառախուղ, ցածր հորիզոնական տեսանելիություն, առանձին ճանապարհահատվածներում նաև մերկասառույց, իսկ օդի ջերմաստիճանն այսօր կնվազի 4-ից 6 աստիճանով։ Արցախում սպասվում է թաց ձյուն, Ստեփանակերտում ցերեկը կլինի 4, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Խոսեմ մարզերի մասին, Սյունիքի մարզում նույնպես սպասվում է թացություն, իսկ հովտային շրջաներում տեղումները կլինեն միայն անձրևի տեսքով։ Մեղրիում ցերեկը սպասվում է 8 գիշերը 5, Կապանում ցերեկը 5 գիշերը 3, Գորիսում ցերեկը կլինի 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում լեռնային շրջաներում սպասվում է թացություն, իսկ հովտային շրջաներում տեղումները կլինեն միայն անձրևի տեսքով։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 4 աստիճան տաքություն, գիշերը 2 աստիճան ցուրտ, եղ Ագնազոր
քաղաքում ցերեկը 12, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում այսօր սպասվում է ձյուն, Մարտունիում ցերեկը կլինի 4, գիշերը 1, Գավառում ցերեկը կրկին 4 աստիճան տաքություն, գիշերը 3 աստիճան ցուրտ, Սևանում ցերեկը 3 աստիճան տաքություն, իսկ գիշերը 0։ Կոտայքի մարզում այսօր սպասվում է թացություն, իսկ նախալեռնային շրջաններում տեղումները կլինեն միայն անձրևի տեսքով։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Աբովյանում ցերեկը 7 աստիճան տաքություն, գիշերը 3 աստիճան։ Արարատյան դաշտում այսօր սպասվում է անձրև, Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը կլինի 10, գիշերը 4 աստիճան տաքություն, Արտաշատ քաղաքում ցերեկը 11, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 12, գիշերը 5, Վաղաշապատում ցերեկը 13, գիշերը մինչև 6 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում այսօր սպասվում են տեղումներ լեռնային վայրերում թացության տեսքով։ Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի 10, գիշերը 4 աստիճան, Ապարանում ցերեկը 4 աստիճան տաքություն, գիշերը մինչև 2 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում այսօր սպասվում է թացություն, հովտային շրջաններում տեղումները կդիտվեն անձրևի տեսքով։ Իջևանում ցերեկը կլինի 3 աստիճան տաքություն, գիշերը 4, Դիլիջանում ցերեկը 4, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Լոռու մարզում այսօր սպասվում է թացություն, Վանաձոր քաղաքում ցերեկը գրանցվի 4 աստիճան տաքություն, գիշերը 0, Դաշիրում ցերեկը 1 աստիճան տաքություն, գիշերը կրկին 0։ Շիրակի մարզում նույնպես կդիտվի թացություն, Գյումրիում ցերեկը սպասվում է 5 աստիճան տաքություն, գիշերը 2 աստիճան ցուրտ, Աշոտսկում ցերեկը 2 աստիճան տաքություն, գիշերը մինչև 5 աստիճան ցուրտ։ Խոսեմ Մարաքաղաքի մասին։ Մարաքաղաքում այսօր սպասվում է անձրև, քամին արևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 670 մմ սնդիկիսյունը, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 90%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում և կենտրոնում ցերեկը կլինի 12, գիշերը 4 աստիճան, Ավանում ցերեկը 10, գիշերը կրկին 4 աստիճան տաքություն։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակային պայմաններից բոլորին բարձր տրամադրություն եմ մաղթում։ Շնորհակալություն Մարի, քեզ եւս մաղթում ենք բարձր տրամադրություն, որքան էլ դա հնարավոր է անձրևային եղանակներին։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Հաջողություն Մարի։ Շատ էլ հնարավոր այն անձրևը էլի, բա շնորհակալ եմ։ Եթե որտեղ բոլոր վարորդներին, ովքեր ստիպված են գնալ մարզ կամ այնտեղ են բնակվում, անպայման փոխել ձմեռային անվադողերով երթևեկել, որպեսզի դժբախտ պատահարներ չգրանցվեն։ Մանավանդ որ անվադողները էժան թափած խանութում բոլորը կարան առնեն, ինչ ա եղել որ, հա։ Գցանցալ տարվանց մարդիկ ունեն ընդհանրապես փոխել։ Եվ անցնենք առաջ ու հիշենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է ԻՄԱ Ընտանեկան Բժշկական Կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 տեսոնոգրաֆիա։ Իսկ Վահանաձև Գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իդեպ այսօր ԻՄԱ Բժշկական Կենտրոնում արյան ընդհանուր անալիզը կկատարվի ընդամենը 500 դրամով, այնպես որ տապեք, հետագրվեք եւ հետազոտվեք ԻՄԱ Բժշկական Կենտրոն։ Հասցնեմ Մաշտոցի 33 կոտորակ 1, հեռախոս համարը 50 80 50, զանգարեք, հերթագրվեք եւ առողջ եղեք։ Իսկ առողջության թեման այժմ կշարունակի օրվա դեղատոմսն իր օգտակար խորհուրդներով։ Մեր ցելի երիտասարդի հետ։ Բարի լույս, ծայրամասային նյարդային համակարգի առավել տարածված հիվանդություններից է նյարդ արմատաբորբը, որի առավել տարածված ու ավելի հայտնի անունը ռադիկուլիտն է։ Հենց ռադիկուլիտի առաջացման ու կլինիկայի մասին էլ այսօր կխոսենք դետակլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ նյարդաբան Մինաս Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ մենք կներկայացնենք այդ որն է ռադիկուլիտը, որ այն բավական տարածվածություն ունի։ Ռադիկուլիտը դա նյարդ արմատի բորբոքումն է, որի ժամանակ առաջանում է սիմպտոմոկոմպլեքս։ Առաջինը դա ցավի զգացողությունն է, որ հիվանդ ունենում է։ Դրա զուգար կարող է լինել թմրածության զգացում, ծակոսներ, այրոցի զգացում, բռնվածություն մկանային ապարատում տարբեր հատվածների, որն էլ բերում է անշարժության կամ շարժումների սահմանափակման։ Մեր մարմնում նյարդաթելերը ու նյարդարմատները շատ են, տարբեր տեղերում են, այսինքն ռադիկուլիտը կարող է մարմնի տարբեր հատվածներում դիտվել։ Այո, միանշանակ։ Քանի որ մենք ողնաշարը դիտում ենք որպես մեկ ընդհանուր օրգան, բնականաբար նրա ախտահարման ժամանակ առաջանում է տարբեր հատվածների ռադիկուլիտ, այսինքն մենք տարբերակում ենք պարանոցային, կրծքային եւ գոտկային ռադիկուլիտներ այն հատվածներից, որտեղից որ դուրս է գալիս պերիֆերիկ նյարդային ապարատը, համակարգը եւ նervավորում է մեր վերջույթները, կրծքավանդակը, ոտքերը, ձեռքերը, այդ հատվածներում էլ հենց առաջանում է ռադիկուլյար ցավը։
Aravel taratsvats vor Aravel taratsvats radikulit goyutyun chuni, radikulite karogh e linel tsankatsats hatvatsum yev tsankatsats drsevorum. Pacharnere linum en diskogen yev voch diskogen radikulitnere, aisinkan ողնաշարի հիվանդությունները, որոնք առաջացնում են ճողվածք, կարող են առաջացնել ռադիկուլյար ցավեր։ Միևնույն ժամանակ առանց ճողվածքի նույնպես կարող է լինել ռադիկուլիտ, դա պայմանավորված է ողնաշարի օսթեոխոնդրոզի արտահայտման չափով եւ ձևով։ Ծանր ֆիզիկական աշխատանքը, քամին, ոչ բարենպաստ եղանակային պայմանները կարող են նպաստել ռադիկուլիտի զարգացմանը եւ առաջացմանը։ Հատկապես այս ժամանակահատվածում տարվա, այսինքն աշնանը եւ գարնանը, համարում ենք ռադիկուլիտների սրացման շրջան։ Անկամ քրոնիկ հիվանդները, որոնք ունենում են տարիներով ռադիկուլիտ, այս ընթացքում կարող են նրանց մոտ լինի սրացում։ Այսքան որն արտահայտվի ցավերի տեսքով։ Այո, որ արտահայտվում է ցավի ուժեղացումով, նյարդարմատի բորբոքումով եւ վերնշված սիմպտոմոկոմպլեքսով։ Այ մենք տեսնում ենք վարժություններ, կարելի է նման դեպքերում տան ինքնուրույն մարզանքներ նշանակել։ Եթե հիվանդը տեղյակ է, թե իր մոտ ինչ խնդիր է, բավականին բուժական փորձ ունի, տարբեր բնույթի բժիշկների մոտ բուժումներ է ստացել արդյունավետ էֆեկտիվ, այո, կարող է ինքնուրույն որևիցե գործողություն անել տանը, բայց ցանկացած դեպքում բոլոր բժիշկները համաձայն կլինեն իմ հետ, որ դա անել պետք չէ, քանի որ երբեք հիվանդը չգիտի, թե իր մոտ նման սրացումը ինչի հետևանք է եւ ինչ արդյունքի կարող է հանգեցնել։ Դրա համար նպատակային է այցելել բժշկին, նյարդաբանին, որպեսզի պարզել ռադիկուլիտի առաջին հերթին դա ռադիկուլիտ է թե ոչ, երկրորդ հերթին ինչպիսի դրսևորում ունի, ինչպիսի բուժման տակտիկա է պետք ընտրել այս անգամ եւ համապատասխան բուժումներ ստանալ արդեն նշանակված բուժական ծրագրով։ Ախտորոշումը ինչ մեթոդներով է լինում։ Ախտորոշումը առաջին հերթին դա կլինիկորեն է դրվում, համապատասխան նյարդարմատի բորբոքումը, համապատասխան հատվածի մկանների լարվածությունը եւ նյարդարմատի դուրս գալու հատվածում ցավերի առկայությունը, եւ դրանից ելնելով կարելի է ախտորոշել։ Բայց ախտորոշման մեթոդներից է նաեւ ռենտգենհետազոտությունը բնականաբար տվյալ հատվածի ողնաշարի եւ նեյրոմիոգրաֆիան, որը ապացուցում է նյարդարմատի ախտահարումը։ Դելտա կլինիկա այսօր առաջարկում է բուժման տարբեր մեթոդներ, ոչ միայն դեղորայքային, այլ նաև այլ բնույթի բուժման մեթոդներ։ Դրանցից մեկը դա պլազմաթերապիան է, մյուսը ասեղնաբուժությունն է, թզրուկաբուժությունն է, ֆիզիոթերապևտիկ պրոցեդուրաներն են, որոնք լայն տարածում ունեն եւ նպատակային են դեղորայքային բուժումը նշանակելուց հետո միայն կիրառել։ Բուժման մեթոդները բազմազան են։ Միայն թե պետք է ընտրել ճիշտ տակտիկան ցանկացած դեպքում անհատական ծրագրով հիվանդի համար։ Իսկ կա մտավախություն, որ եթե մեկ անգամ եղել է խնդիր, այն կարող է կրկնվել։ Միանշանակ կա այդպիսի վտանգ, նման հիվանդները պետք է զգուշանան, եղանակային պայմանների փոփոխվելու դեպքում միանշանակ պետք է զգուշություն չմրսելու եւ չսարացնելու հետ կապված, ամառվա շոկ եղանակին չքրտնելու սկվազնակներից խուսափելու, և ֆիզիկական ծանրաբեռումը պետք է լինի դոզավորված նման հիվանդների մոտ։ Շնորհակալություն, խնդրի առկայության դեպքում թե որ տարբերակը կընտրենք, դա արդեն ձեր որոշելիքն է, իսկ մեր դեղատոմսերին կարող եք հետևել յուրաքանչյուր աշխատանքային առավոտ։ Ահա, սիրելիներս, վերադարձանք, տեսնում եք։ Վերադարձանք ու անցնում ենք առաջ։ Հոլիվուդյան դերասան Բիլ Մյուրեյը կարժանանա հումորի ասպարեզում Ամերիկայի ամերիկյան լավագույն մրցանակին։ Այս կիրակի Վաշինգտոնի Ջոն Քենեդու անվան արվեստների կենտրոնում ամերիկացի դերասանը կպարգևատրվի ամերիկյան հումորի Մարկ Տվենի անվան մրցանակով։ Այսպիսով 66-ամյա դերասանը կդառնա հումորի ասպարեզում ԱՄՆ-ի ամենահեղինակավոր մրցանակի 19-րդ դափնեկիրը։ Բա։ Մյուրեյի ստեղծագործական վերելքը սկսվել է 1980-ականներին մի քանի կատակերգություններում փայլելուց հետո։ Նա Օսկարի է առաջադրվել թարգմանության դժվարությունները ֆիլմի համար։ Դեպ նախորդ տարի ամերիկյան հումորի Մարտ Տենի անվան մրցանակին արժանացել է Էդի Մըրֆին։
Այսպիսի հետարքի նորություններս, ելներս։ Արվեստի մեկ այլ ճյուղի վառ ներկայացուցիչներից մեկի մասին այժմ։ Այսօր խոսենք Պաբլո Պիկասոյի մասին։ Այսօր հոկտեմբերի 25-ին լրանում է Պաբլո Պիկասոյի ծննդյան 135-րդ տարին։ Նրա ծնողները ասում են, որ նա առաջի բառը հենց եղել է Մատիտ բառը, ելել։ Հենց որ ծնվել է, ասել է Մատիտ։ Բացի այդ, իշ ծանոթները եւ ընկերուիները ասում են, որ նա կարող է ապրել անգամ 100 տարի, բայց այդ բնավորության տեր մարդը կարող է ապրել 100 տարի եւ ավելի։ 8 տարով ակաս ապրեց եւ մահացավ 92 տարեկան, այո, եւ նրա, ինչպես Սերգեյ քիչ ասաց, իսպանացի հայտի նկարիչ քանդակագործ Պաբլո Պիկասոյի արտասանած առաջին բառը եղել է Պիզը, ինչ նկարվում է, նշանակում է Մատի, բայց ո՞ր մի երեխան չի ասել, թե Պիզ, մենք Պիզ բաներն ասում ենք, Պիկասոյին ավելի լավ ճանաչելու ճանաչելու համար ըստ երևույթին մենք մի արանք ֆենոմեն է, ջին նայենք հետո վերադառնանք, ո՞նց է այսօր մի բան ասել, ո՞նց է այսօր ես եմ խոսել, այսօր իմ օրնա Պիկասոյին է նվիրված մեր ֆենոմեն Էջը այս պահին, գնացինք, այո, Պաբլո Դիեգո Խոսե Ֆրանցիսկո դե Պաուլա Խուան Նեմուտենո եւ եւս 16 անունների երկար շարան, իսկ վերջում հոր եւ մոր ազգանունները՝ Ռուիզ եւ Պիկասո։ Ահա այսպես մի ամբողջ տոհմածառի անուններով էին կնքել 20-րդ դարի ամենահայտնի նկարչին Պաբլո Պիկասոին։ Եվ առհասարակ նկարչի կյանքում ամեն ինչ ներարտասովոր շատ, շատ կանայք, շատ նկարներ, շատ ժանրեր, շատ փող եւ կյանքի շատ երկար տարիներ։ Հազար 881 թվականի հոկտեմբերի 25-ին Իսպանիայի Մալագա քաղաքում լույս աշխարհ եկավ Մարիա Պիկասո Լոպեսի եւ Խոսե Ռուիս Բլասկոյի առաջնեկը։ Երեխան լույս աշխարհ եկավ դժվարությամբ, ավելին անշարժացած երեխային սկզբում մահացած համարեցին։ Իսկ երբ փոքրիկի մարմինը դրեցին սեղանին, նրա քերին չգիտես ինչու որոշեց սիգարի ծուխը փչել անշունչ փոքրիկի դեմքին։ Երեխան ծխից արթնացավ եւ լսվեց երկար սպասված ճիչը։ Եվ մինչեւ կյանքի վերջը Պիկասոն հավատարիմ կերպով իր երախտագիտությունն էր հայտնում ծխախոտին։ Փոքրիկ Պաբլոն սկսեց նկարել, երբ դեռ խոսել անգամ չէր կարողանում, իսկ առաջին բառը Պիզն էր, իսպաներեն Լապիզ Մատիտ բառի կարճ ձևը։ Էլ ինչ ապացույց էր պետք, որ այս երեխան իծն է նկարիչը։ Պիկասոն դեռ 3 տարեկան էր, երբ հայրը նրան առաջին անգամ տարավ Մալագայի Արենա ցլամարտ դիտելու։ Պաբլոյի առաջին լուրջ կտավում, որը նա նկարեց 9 տարեկանում, հենց ցլամարտ էր պատկերված։ Տարիներ հետո Պիկասոյի ընկեր իսպանացի բանաստեղծ Ռամոն Գոմեսը գրեց. Մալագայում ես գտա բացատրությունը, թե ով է Պիկասոն, եւ ես հասկացա, թե ինչ մակարդակից ցլամարտիկ է նա, որովհետեւ նրա բոլոր արարքներն իսկապես ցլամարտ են։ Նկարիչ եւ պրոֆեսոր Հայրը, հասկանալով, որ իր տանը հանճար է մեծանում, իր ներկերն ու վրձինները զիջեց որդուն, երբ նա դեռ ընդամենը 7 տարեկան էր, եւ դարձավ նրա առաջին ուսուցիչը։ Իսկ երբ լրացավ Պաբլոյի 13 տարեկանը, Հայրը երթվեց հրաժարվել նկարչությունից, գիտակցելով, որ որդին արդեն գերազանցել է իրեն։ Երեք տարեկանում Պաբլոն ընդունվեց Բարսելոնայի Գեղարվեստի ակադեմիա։ Պաբլոն ծույլ աշակերտ էր բոլոր առարկաների հարցում, բացի կերպարվեստից։ Ուսուցիչների հետ լեզու չէր գտնում եւ անվերջ պատժվում էր, հայտնվելով սպիտակ պատերով դատարկ սենյակում, որտեղ միայն մեկ աթոռ կար։ Պաբլոյի համար դա ամենահրաշալի տեղն էր լռության եւ մենության մեջ հանգիստ նկարելու համար։ Հետո նկարիչը խոստովանում էր, որ կուզեր երբեք այդ սենյակից դուրս չգալ եւ անդադար նկարել։ «14 տարեկանում ես նկարում էի Ռաֆայելի նման, ես երբեք երեխայի պես չեմ նկարել»։ Իսկ 15 տարեկանում Պիկասոն նկարում է իր առաջին լուրջ ակադեմիական կտավը, First Communion կամ Առաջին Միությունը խորագրով։ Նկարում պատկերված էր նրա ընտանիքը։ 1897 թվականին տեղի է ունենում պատանի նկարչի առաջին ցուցահանդեսը։ Այդ ժամանակ Պիկասոն դեռ 16 տարեկան էր։ 1900 թվականին Պիկասոն առաջին անգամ հայտնվում է Փարիզում եւ ներկայգտնվում այդ ժամանակվա հսկա նկարիչների ցուցահանդեսին։ Իսպանիայում Պիկասոն սովորել էր նկարել Ռաֆայելի նման, իսկ Փարիզում նա սովորեց Վան Գոգի վրձնահարվածները։ Պիկասոյի ստեղծագործությունները հայելու նման արտացոլում էին նրա հույզերն ու հոգեվիճակը։ Նրա ստեղծագործական կյանքը բաժանում են մի քանի շրջանի եւ ժանրի՝ կապույտի եւ վարդագույնի շրջաններ, աֆրիկյան շրջան, կուբիզմ, նեոկլասիցիզմ, սյուրեալիզմ, հետպատերազմյան տարիներ, իսկ այդ բոլոր փուլերի եւ Պիկասոյի ամբողջ ստեղծագործական կյանքի սյուները կանայք էին։
Բարեբախտաբար թե դժբախտաբար, ես իրերին եւ աշխարհին նայում եմ սիրո տեսանկյունից. Պիկասոյին լուր է հասնում իր սիրելի ընկերոջ բանաստեղծ Կասագե մասի ինքնասպանության մասին։ Պիկասոյի համար ընկերոջ մահը սերերի միջև պայքարի արդյունք էր։ Կասագե մասը անպատասխան սիրո պատճառով փորձել էր սպանել իր սիրելի կնոջը, բայց վրիպել էր եւ հետո կրակել ինքն իրեն։ Ամիսներ անց Պիկասոն նկարեց Կասագե մասին մահվան մահճում։ 1901 թվական ինքնանկար ձմեռային տաք վերարկուի մեջ փաթաթված աչքերում ցավ եւ տրտմություն ամեն ինչ կապույտ գույնով ողողված Պիկասոյի ստեղծագործական կյանքի հենց այս շրջանը հետո անվանվեց կապույտ շրջան նրա բոլոր կտավները կապույտի մեջ էին տխուր թախծոտ ու ցավով լի Կասագե մասի մասին մտքերն էին որին ստիպում էին կապույտ երանգներով նկարել Կանայք օդի ու ջրի պես անհրաժեշտ էին Պիկասոյին։ Հենց կանայք էին վառում նրա տաղանդի լույսը եւ հետո հենց իրենք էլ այրվում էին այդ լույսից, դառնալով հանճարի զոհերը, որովհետեւ Պիկասոն որքան որ սիրում էր, նույնքան էլ անարգում էր կանանց։ Հատկապես ընկերոջ Կասագե մասի մահից հետո նա կնոջը չարիք էր համարում։ Ընկերոջ ծանր վշտից եւ տխուր կապույտ երանգներից Պիկասոյին ազատեց նրա առաջին սերն ու առաջին զոհը՝ Ֆերնանդա Օլիվիեն։ Շքեղ մարմնով այս երիտասարդ կինը դարձավ վարպետի մուսան եւ կիթառ կնոջ նախատիպը։ Հենց այս կինը նրա կյանք բերեց լույս, լուսավորվեցին նաեւ կտավները։ Ֆերնանդան դարձավ Պիկասոյի վարդագույն շրջանի մուսան։ Նրա այս շրջանի կտավներում ոսկեգույնի եւ վարդագույնի երանգներով պատկերված են հիմնականում ակրոբատներ եւ պարողներ։ թվականին Պիկասոն Փարիզում այցելում է աֆրիկյան քանդակների ցուցահանդես։ Նրա ոգեշնչում են աֆրիկյան պարզությունն ու հստակությունը։ Պիկասոյի կապույտ ու վարդագույն պատկերները վերափոխվում են փայտե կոշտ ֆիգուրների։ Պիկասոն կամաց-կամաց դառնում է Պիկասո։ Նա իր համար նշանաբան է դարձնում տեսնել իրերն այնպիսին, ինչպիսին դրանք կան։ Աֆրիկյան արցանիկներից ներշնչված այս կերպարների մեջ Պիկասոն տեսնում է մարդկային հնագույն ծագումն ու էությունը։ Աֆրիկյան ֆետիշների, դիմակների եւ քանդակների մեջ նա վերջապես հստակ գիտակցում է, թե որն է իր համար իսկական նկարչությունը։ Պիկասոյի կտրուկ հակումը դեպի կործանիչ դեֆորմացիան դառնում է նոր դարի կարգախոսը։ Անսեռ կանայք, տձև կառուցվածքներ եւ սարսափելի դեմքեր։ 1908-ից 1909 թվականներին Պիկասոն իր ընկեր Ժորժ Բրակի հետ միասին հիմնում է նոր ուղղություն նկարչության մեջ՝ կուբիզմ։ Իրականությունը երկրաչափական պատկերների, ուղանկյուն եւ քառակուսի վանդակների միջով ու միջոցով։ Ես չեմ նկարում այն, ինչ տեսնում եմ, ես նկարում եմ այն, ինչ գիտեմ։ Պիկասոն ոչնչացնում ու քանդում էր բոլորիս հայտնի սովորական իրերն ու նոր ձևով կառուցում դրանք իր կտավներում ու կոլաժներում։ Ահա նրա ստեղծած կուբիզմի մեխը։ Մի ոճին փոխարինում էր մյուսը, իսկ կանայք փոխարինում էին միմյանց։ Պիկասոն, երբ ձանձրացավ Ֆերնանդայից, նոր սիրավեպ սկսեց Էվա Գուելի հետ։ Հետո նա ձանձրացավ Էվայից եւ խենթիպես սիրահարվեց ռուսական բալետի պարուհի Օլգա Խախլովային։ Ռուսական պարադ բալետի դեկորները ձևավորելու համար Պիկասոյին թատրոն հրավիրած Սերգեյ Դիագիլևը զգուշացրեց մաեստրոին։ Զգուշ եղիր, եղբայր, ռուսկանանց հետ չեն կատակում, նրանց հետ ամուսնանում են։ Պիկասոն էլ վերցրեց ու ամուսնացավ Օլգայի հետ։ Դասական բալետի պարուհին էլ Պիկասոյին տարավ դեպի դասական ոճ, բայց այս կապն էլ երկար չտևեց։ Քարակուսի վանդակներից Պիկասոն սահուն անցնում է դեպի ավելի ազատ, ուղիղ գծեր։ Մի քանի տարի անց նեոկլասիցիզմի եւ ռեալիզմի ալիքը տարածվում է ամենուր։ Շատերին Պիկասոյի այս ոճային փոփոխությունը նույնիսկ բարկացնում էր։ Նա մեկնոլություն էր ստեղծում մեկ վերադառնում դասականին, իսկ մամուլում նրան սկսեցին անվանել նկարիչ քամելիոն։ Օլգան նկարչի համար հրաշալի մուսա դարձավ, բայց լավ կին դառնալ նրա համար այդպես էլ չկարողացավ։ Նրան սերը չփրկեց անգամ որդու ծնունդը։ Չնայած Օլգան պաշտոնապես մնաց Պիկասոյի կինը մինչև իր կյանքի վերջը։ Նա մինչև վերջ հանդիմանական նամակներ էր գրում Պիկասոյին, մեղադրելով իրեն լքելու մեջ։ Իսկ Պաբլոյի պետքն էլ չէր։ Հարյուրավոր նամակներից եւ ոչ մեկին ոչ մի պատասխան։ Նա անգամ Օլգայի թաղմանը չգնաց 1955 թվականին։ Զբաղված էր ալժիրյան կանայք կտավներ նկարում։ Thank you.
Երիտասարդ աղջկա հետ ապրելը ինձ էլ է օգնում երիտասարդ մնալ։ 1920-ականներին Պիկասոն հրապուրվում է սյուրեալիզմով եւ այդ ոճով սկսում է քանդակներ անել։ Եվ իհարկե չէր կարող նոր ժանրը ճուղեկցվել նոր կնոջ սիրով։ Նկարիչը 50 տարեկան էր, երբ տեսավ Անձրևի տակ մետրոյից դուրս վազող 17-ամյա գեղեցկուհի Մարի Թերեզ Վալտերին։ Նա դարձավ նկարչի հերթական մուսան, եւ որքան էլ զարմանալի է, նրան սերը ձգվեց գրեթե 10 տարի։ Հազարինը 137 թվականին Իսպանիայում պատերազմ սկսվեց, երբ գերմանական եւ իտալական ավիացիան ռմբակոծեց Իսպանիայի մշակութային կենտրոն Գերնիկա քաղաքը, Պիկասոն իր վրդովմունքն արտահայտեց իր Գերնիկա կտավում։ Հսկայական կտավը նկարիչը ստեղծեց 2 ամսում եւ իհարկե կրկին ցնցեց աշխարհին իր նոր հայացքով, սակայն ոչ առանց կնոջ։ Հենց այս շրջանում Պիկասոյի կյանքում հայտնվեց հաջորդ մուսան՝ Ֆրանսուազա Ժիլոն, ով նրանից փոքր էր 40 տարով եւ միակ կիններով համարձակվեց ինքը լքել նրան։ Պիկասոն ոչ միայն սիրում էր սիրել կանանց, այլև տանջել նրանց։ Այս անգամ նրան հետաքրքիր էր, թե ինչպես կայլանդակվի Ֆրանսուազայի գեղեցիկ մարմինը երեխա ունենալուց հետո, և նա ստիպեց աղջկան 2 երեխա ունենալ՝ աղջիկ և տղա։ Հետո սկսեց նկարել նրան հատուկ ընդգծելով ֆիզիկական թերությունները։ Ֆրանսուազային դա հունից հանեց, և նա երեխաների հետ միասին հեռացավ նկարչից, նրան թողնելով ապշահար ու կատարյալ մոլորության մեջ։ Ոչ միքին չի կարող լքել ինձ նման տղամարդուն։ Թվականին պատերազմի ավարտն ու խաղաղության տենչը Պիկասոյի հանճարեղ գլխում ստեղծեցին նրա թերևս ամենահայտնի կտավը՝ խաղաղության աղավնին, բայց Պիկասոն կրկին նոր տպավորություններ էր փնտրում։ Այս ընթացքում նա սկսեց տարվել կերամիկայով։ Ֆրանսիայի Վալորիս քաղաքը կերամիկայի կենտրոնն էր, հենց այնտեղ էլ նա սկսեց ապսեներ և սափորներ զարդանկարել։ Անանց հարցում հերթական զոհը ևս գտնվեց կին, ով նրան բարձրացրեց Փարքի պատվանդանին, նրանից կուրք կերտեց և սկսեց դիմել նրան «իմ պարոն» և անգամ համբուրել նրա ձեռքերը։ Այդ ժամանակ Պիկասոն 72 տարեկան էր, իսկ աղջիկը 27, 45 տարվա տարբերություն։ Նրա անունն էր Ժակլին Ռոկ, և նրան վիճակված էր լինել հանճարեղ ծերուկի, պաշտոնապես երկրորդ, իսկ ընդհանրապես վերջին կինը և վերջին մուսան։ 1961 թվականի մարտին նրանք ամուսնացան, հարսանիքը շատ համեստ էր, միայն ջուր և նախորդ որվանից մնացած հավով ապուր։ Այս կնոջը նա նկարում էր նախորդներից ավելի շատ, գուցե հասկանալով, որ իրեն շատ քիչ է մնացել ապրելու։ 1973 թվականի ապրիլի 8-ին Պաբլո Պիկասոն հեռացավ կյանքից 91 տարեկանում։ Նա թողեց ավելի քան 50,000 կտավ, քանդակ, հաղճապակե իրեր և այլ ստեղծագործություններ։ Տարիներ հետո նրա կանանցից 2-ը ինքնասպան եղան, իսկ դուստրը մահացավ ավտովթարից։ Ուրիշները տեսնում էին այն, ինչ կար, և հարցնում էին՝ ինչու։ Ես տեսա այն, ինչ կարող է լինել, և հարցրի՝ իսկ ինչու ոչ։ Նկարիչ, ով 9 տարեկանում նկարում էր այսպես, իսկ 89-ում այսպես։ Նա ծնվեց դժվար և մոխրագույն ծխի մեջ, բայց ապրեց հեշտ ու գունեղ կյանքով, իր ճանապարհին սիրելով ու խորտակելով իրեն հանդիպած բոլոր կանանց։ Նա ջնջեց մինչև այդ եղած բոլոր սահմաններն ու պատկերացումները և նոր ուղղություն հիմնեց գեղանկարչության մեջ։ Նա հսկայական ազդեցություն թողեց բոլոր երկրների նկարիչների վրա, դառնալով 20-րդ դարի կերպարվեստի տերտիրականը։ Ես չէի կարողանա ապրել, եթե ժամանակս չնվիրեի արվեստին։ Ես սիրում էի արվեստը, որպես իմ կյանքի գլխավոր նպատակ։ Այն ամեն ինչ ես անում եմ արվեստի մեջ, ինձ գերագույն հաճույք է պատճառում։ Ահա տեսնում եք Անդալուզիայից Պիկասոն գնաց այսպես Փարիզ և մարդ դարձավ։ Տեսնում եք ինչքան լավ բան է արտագաղթ։ Անցնենք առաջ, Սերգեյ, հարյուրավոր ոչխարներից կազմված հոտը գրոհել է Իսպանիայի մայրաքաղաք Մադրիդի փողոցները։ Դուք գիտեք ինչի է, ինչ կարողանալ կատաղած ոչխարը, այ հենց մա տեսանք։ Ինչն իրականացվել է Տրանսշումանսիա ամենամյա փառատոնի շրջանակներում։ Ֆիեստա դելա Տրանսշումանսիան արդեն Տրանսշումանսիան, Սերգեյ, արդեն 743 տարեկան է։ Անցկացվում է 1273 թվականից ի վեր։ The Daily Mail-ը գրում է, որ միջնադարում ոչխարների հոտի հանդիսավոր երթը սկսվում էր արքայական պալատի դռների մոտից և շարունակվում է քաղաքում։ Մեզ մոտ Զովունիում ամենուր ժամը 6-ին ոչխարների շքերթը գրում էր, յայլից գալիս են տուն։ Մեր օրերում փառատոնի հիմնական նպատակն է քաղաքում պահպանել հնագույն ժամանակների ոգին։
Հետաքրքիր վիճակագրական փաստեր։ Ողջ կյանքի ընթացքում մարդը միջինը քայլում է այնքան տարածություն, որքան կազմում է երկրի շուրջ 4 անգամ պտույտը։ Աջ ու ձախ ոտքերի համար առանձին կոշիկներն առաջին անգամ կարել են 5 հռոմում, մինչ այդ երկու ոտքինն էլ միանման է եղել։ Ահա, միանման, այսինքն ոնց ուզեր կարել հակներ, հա։ Այո, ու չգիտեի, աջն է թե ձախն է։ Այդ հատուկ ինձ համար է, որ ասա։ Ես չի ուզում ասել, ավելի ու ասեցի։ 17-րդ դարում Ֆրանսիայում տղամարդիկ հագնում են, հագնում էին 6 սանտիմետրանոց կրունկներով կոշիկներ, որ քեզ էլ կօգներ։ Մասնագետները նշում են, որ կրունկի հավելյալ յուրաքանչյուր 2 սանտիմետրը ոտքի մատների վրա ճնշումը ավելացնում է 25%-ով։ Այդ անին հաստատ կասի, դու գիտես չէ՞ դա ինչ բանա, սարսափելի է։ Լավ էլ 30%, ոչ մի 25%։ Այսօր 10 կանանցից 9-ը մշտապես կրում են անհարմար փոքր չափի, բայց գեղեցիկ կոշիկներ, կոշիկներ նստելու համար։ Հա, անին տապուշկե գոյ, գա։ Գիտեք, արդյունքում առաջանում են մի շարք խնդիրներ՝ եղունգների, ներաճ, ոտնաթաթի կոճերի ու դեֆորմացիաներ։ Եթե ուղային տաքսից ուղակի գաբարլամիշ լինելու է, այսպես ասած բան, հեռանկար, այո, գաբարլամիշ, բուդուրմիշ եւ արսուփաս միասին, այո։ Լավ, ինչ է հարկավոր իմանալ ոտնաթաթի կոճերից ու նման այլ խնդիրներից խուսափելու համար, կներկայացնի մեզ։ Նախ եւ առաջ մի հակեք պուանտներ, դա մեկ, երկրորդը տեսանյութը մեզ անպայման դրա մասին կպատմի ջան, գնացինք, հա։ Տասներորդ դար Չինաստան, ժամանակաշրջան, երբ չինացիների գեղագիտական պատկերացումները սկսեցին գործել ի վնաս կանանց առողջության։ Արևելյան այս երկրում հենց 10-րդ դարում ծնվեց մի սարսափելի ավանդույթ, ըստ որի արդեն 5 տարեկանից փոքրիկ չինուհիների ոտնաթաթը կապկպում էին, որպեսզի կանխային դրանց հետագա աճը, իսկ կանանց ոտքերը նման լինեին լոտոսի կոկոնների։ Ոտնաթաթի իդեալական երկարությունը համարվում էր 10 սանտիմետրը, ընդ որում որքան փոքր էր չինուհու կոշիկի համարը, այնքան մեծ էին հաջող ամուսնանալու շանսերը։ Իրենք չինացիները գեղեցկության ու առողջության այս խեղաթյուրման մեջ տեսնում էին իսկական հմայք ու գրավչություն, և զարմանալի է, որ չինական իրականության մեջ այս ավանդույթն ապրեց շուրջ 1000 տարի։ Այսօր բարեբախտաբար կոշիկի էսթետիկան չի պարտադրում ունենալ խեղված ոտնաթաթ, բայց շատերն են շարունակում սխալ ընտրել կոշիկը, ինչն էլ դառնում է ոտնաթաթի լուրջ խնդիրների պատճառ։ Դրանցից ամենահաճախադեպը ոտնաթաթի կոճն է, կամ ինչպես բրիշներն են անվանում, հալուքս վալգուսը։ Հալուքս վալգուսը առաջանալու համար, կոճը առաջանալու համար պետք է ոտնաթաթը ունենա նախատրամադրվածություն, դա ժառանգական նախատրամադրվածությունն է, դա մկանակապանային ապարատի թույլությունն է, որը որ կարող է արտահայտվել սխալ կոշիկների ընտրության հետևանքով։ Մոտավորապես 10-11-ի հարաբերությամբ կոճերն ավելի հաճախ առաջանում են կանանց մոտ, ընդ որում դրանց 90%-ի հիմքը գենետիկան է, արտաքին գործոնների շարքում են տևական ժամանակ ոտքի վրա մնալը, ավելորդ քաշը և իհարկե սխալ ընտրված կոշիկները։ Շատ ավելի խթանում են խթանող կոշիկները, դրանք բարձրակրոն կոշիկները, որոնք որ առաջնային հատվածի ծանրաբեռնվածությունը մոտավորապես դարձնում են ամեն 1 սանտիմետրը 10%-ը, այսինքն 7 սանտիմետրի դեպքում ինքը դառնում է 70 սանտիմետրի 80%, այդպես։ Եվ իհարկե լրիվ տափակ կոշիկները նույնպես, որովհետև տափակ կոշիկների մեջ էլ եզրագիծը ընկնում է հիմա այն հոդի վրա, ավելանում է նման կոշիկները չեն կարող պահել ոտնաթաթը նետրալ դիրքում, առանց դել այն խնդիր ունի, չեն սահմանափակում շարժումները, պաշտպանիթ ոչինչ չկա։ Իհեճուկս տարածված կարծիքի ոտնաթաթի կոճն իրականում ոչ թե ոսկրի գերաճ է, այլ դրա դիրքի փոփոխություն, եթե խնդիրն արդեն լրջացել է, լուծման միակ տարբերակը վիրահատությունն է։ Նման դեպքում ցանկալի է, որպեսզի կոշիկները լինեն ամբողջությամբ կրկեն ամբողջական կաշվից լինեն։ Արդյունք ունենալ կարելի ակնկալել մինչև 16 տարեկան, եթե որոշակի նոր սկսվող խնդիրներ են, այդտեղ պետք է համատեղվի ճիշտ կոշիկ կենտրությունը, պետք է համատեղվի սուպինատրի կրելը, սիլիկոնի օրթեզների կրելը և իհարկե բուժական ֆիզկուլտուրան։ Ցավոք պետք է ասեմ, որ այսօր բավական երիտասարդացել են խնդիրը, նույնիսկ ավելի 7 տարեկան աղջիկներ կա, որ արդեն նկատելի է նմանատիպ փոփոխություններ, սկսվող խնդիրներ, որոնք որ հետագայում կարող են բերել։ Կոշիկների սխալ ընտրությունը կարող է ավելի ակնհայտ դարձնել ոտնաթաթի մեկ այլ խնդիր ևս, իսկ հալուքս վալգուսից հետո ամենահաճախ հանդիպող խնդիրը եղունգների ներաճն է։
Եվ հարթատացությունը, եւ ոտնաթաթի դիրքը կոշիկների մեջ, նեղ կոշիկները, սխալ պիտի գյուրը, եւ իհարկե եղնգաթերթիկի ձևերը, որովհետեւ կան եղնգաթերթիկներ, որոնց որ լայնությունը շատ ավելի քիչ է, կան երկարությունը կամ ավելի շատ կոր է եղնգաթերթիկները, իհարկե որոշակի հիվանդություններ կան, որոնք նորից բերում են եղնգաթերթիկի կորության արտահայտվածանը, որպես հետևանք կարող է ներաճի պատճառ լինել։ Իդեպ հիմա արդեն հատուկ մետաղյալարանների միջոցով եղունգների ներաճի հարցը լուծվում է, բայց գրեթե միշտ խնդիրը կարող է չհասնել մետաղյալարաններին, եթե ընտրեք առողջ ձեր ոտնաթաթին հարմար կոշիկներ, միշտ հիշելով, որ դրանցով պետք է ամուր կանգնեք հողի վրա, կարողանան գեղեցիկ քայլել, վազել, պարել, իսկ հարգեղած դեպքում նաև թռչել։ Ներիմ Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Մի ընկեք գեղեցկության հետևից ձերս կոշիկը պիտի լինի հարմար, ոչ թե գեղեցիկ։ Միանշանակ համաձայն եմ, գոնե 1-1 համաձայն եմ։ Հարկասում ենք մի կտոր հաց տվելում։ Այս պահին մեր եթերում կոմերցիոն դաթար է։ Կովազ դեր, հա։ Վերադարձանք ու այժմ կրկին ժամանակը հիշելու մեր գործընկերոջը, մեր հաղորդման հովանավորն է ԻՄԱ ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված ժողովրդների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում եւ որովանի 4 տեսանոգրաֆիա։ Իսկ Վահանաձև Գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իդեպ այսօր ԻՄԱ բժշկական կենտրոնում արյան ընդհանուր անալիզը կկատարվի ընդամենը 500 դրամով։ Դոն ասել մաշտոցի 33 կոտորակ 1 հեռախոսահամարն է 50 80 50, զանգարեք, հերթագրվեք եւ առողջ եղեք, շատ ենք խնդրում ախար։ Դե ինչ, եթե այժմ կշարունակի օրվա դեղատոմսն իր ժողովրդական բաղադրատոմսերը, այն հետո կվերադառնանք, որ էլ գնանք, հետո գնանք էլի կվերադառնանք, ու տենց այո։ Մեր այսօրվա դեղատոմսն էլ է վիտամինային եւ այս անգամ պարզելու ենք սալորի վիտամինները, մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Ինչ վիտամիններ ու ինչ օգտակար նյութեր է պարունակում փոքրիկ այս միջքը։ Եւ թթվաշ, եւ վիտամին C, եւ իհարկե ունի նաեւ ՏՏՊՀ-ն, եթե մի քիչ փոքրինչ հասունացած չի լինում, եւ կարելի ասել, կա վիտամինների չափից ավելի հզոր քանակություն, եւ ամենակարևորը, որ նրա մեջ տարբերվում է ի տարբերություն մնացած մրգերի, դա պեկտինն է, այսինքն որը խթանում է աղեստամոքսային տրակտի աշխատանքը եւ որը նաեւ իր վրա է վերցնում թույները եւ բոլոր այն ցանար մետաղները օրգանիզմի համար ոչ պիտանին նյութերը ներծծելով իր մեջ հեռացնում է օրգանիզմից։ Աղեստամոքսային տրակտի աշխատանքն է խթանում, չի թողնում, որ առաջանափոր կապություն այն մարդը, որը նստակյաց կյանք է վարում, որը խնդիր ունի աղեստամոքսային տրակտի հետ, որ կապություն է առաջանում, ապա կարող է կամ ամեն առավոտյան 2-3 հատ ընդամենը սալոր օգտագործել կամ ուղղակի սալորի հյութ։ Բայց ասում են, եթե շատ ենք օգտագործում միանգամից, հակառակ երևույթը կարող է դիտվել, ասենք փորլուծություն։ Իհարկե, որովհետև փորլուծություն, այո, որովհետև հենց պեկտինը նրա մեջ շատ է, դրա համար եթե պեկտինը շատ է, ապա կլանելով իր մեջ աղեստամոքսային տրակտը խթանելով, ինչու որ ավելի շատ է խթանում, այդ ժամանակ առաջանում է, ես սկզբում ասացի, չէ՞, փորկապության դեպքում են օգտագործում, այն թուլացնող հատկություն կառաջացնի, դրա համար պետք է իհարկե զգուշորեն օգտագործել, որտեղ պեկտինը շատ է, եւ նրանց մոտ, ով ում մոտ կա խնդիր աղեստամոքսային տրակտի, ապա նաեւ 2-3 հատ ուղղակի սոված փորին ամեն առավոտյան եւ փորկապությունը վերանում է։ Օգտակար է նաեւ արմատներն ու տերևները եւ այն մարդը, մանավանդ տղամարդը, եթե ունեն խնդիրներ միզասերական օրգանների, ապա ադենոմա կամ պրոստատիտ, ապա կարող են օգտագործել, վերցնելով ընդհանրապես 1 թեյի գդալ ուղղակի այս մրգի տերևը, սալորի տերևը, եւ իհարկե եղջյուր լցնելուց հետո թողնել 20 րոպե,
Այնուհետև խմել միանվագ ամենառավոտյան սոված փորին եւ դեր ժամ հետո նոր ուտել հաց։ Իսկ կանանց մոտ, եթե կա խնդիրներ կանացի օրգանների, արնահոսություն կամ խանգարում եւ այլ եւ այլ, ապա այլ դեպքում օգտագործում են արդեն այս ծառի արմատները, ընդ որում պետք է արմատները օգտագործեն այն արմատները, մազարմատները, որոնք սպիտակին են դեռ տալիս, երբ թարմ արմատներ են, այդ մազարմատները քաղելով, հավաքելով, լվանում են, չորացնում, դարձնում փոշի, կամ եթե չեն դարձնում փոշի, ապա կարող են 2-3 սանտիմետր այդ չափի կտրել, չորացնել, ընդ որում պետք է չորացնել ոչ թե արևիտակ, այլ հովտեղ, եւ օգտագործել նույնպես 1 թեյի գդալ, 1 բաժակ ջրին, ընդ որում այստեղ արդեն պետք է 2-3 րոպե եռացնել մարման կրակի վրա, որպեսզի թուրմը դուրս գա, որովհետեւ արմատը ավելի պինդ է դժվարությամբ իր միկրոէլեմենտները իր դուրս տալիս ջրին, դրա համար պետք է այդպես անել եւ խմել, թողնել 20 րոպե, թերմել, հետո նորից ամենառավոտյան խմել։ Օգտագործում են նաեւ իհարկե պահածոների ձևով, վարենիների ձևով կամ օգտագործում դեպքում վիտամինները պակասում։ Սակայն այդ դեպքում վիտամին C-ն պակասում է, վերանում է, միկրոէլեմենտները վերանում են, պեկտինը որոշ չափով պահպանվում է, բայց խորհուրդ է տրվում, եթե ուզում են տարին 12 ամիս ունենալ, ապա սառնարանում կարելի է ուղղակի սառեցնել միանգամից, հենց եթե ծառից քաղում են 2-3 օրվա ընդամենը միրգը լվանալ, դնել սառնարանում, այո, հատուկ ռեժիմով եւ ընդամենը ձմեռվա, այն նույնիսկ խոր ձմեռվա ընթացքում էլ, երբ հանում են եւ սառցակալած ինքը լրիվ հետ է գալիս, նորից պահպանում է իր բնական հատկանիշները, կարող են այդ դեպքում եւ թարմ օգտագործել եւ իհարկե հյութի ձևով կամ ուղղակի երջուր լցնել վրան, կլինի որպես թեյի արդեն։ Այո, մրգային թեյ։ Շնորհակալություն, այսպիսով առողջությունը պահպանելը իրականում այնքան էլ դժվար չէ, եթե մենք տեղեկացված ենք, իսկ տեղեկացված կարող եք լինել յուրաքանչյուր աշխատանքային առավոտ միանալով մեր դեղատոմսերին կամ միանալով մեզ տորև նշվող հասցեներով։ Սրբուհի Սարգսյանի «Եթե կարող ես» երգի հիման վրա նկարահանված տեսահոլովակը համացանցում հայտնվելուց հետո միայն 1 օրվա ընթացքում դիտվել է ավելի քան 13,000 անգամ։ Այժմ մենք էլ այն կդիտենք մեր եթերում, հետո կհյուրընկալենք Սրբուհուն եւ երգի երաժշտության հեղինակ Արթուր Ալեքին։ Այո, մեծ հաճույքով։ Ահա, վերադարձանք ու ինչպես խոստացել ենք, մեր տաղավարում են Սրբուհին եւ երկի երաժշտության հեղինակ Արթուր Ալեքը, բարև ձեզ։ Բարև ձեզ, քանի որ մենք խոսքի տերն ենք, տեսա խոսացել ենք արդեն։ Նախ շնորհավորենք, ձեզ պրեմիերայի կապակցությամբ դեր առիթ չենք ունեցել եւ այսպես ինչպես ծնվեց այս երգը, որովհետեւ այն շատ ուրախ է, այսպես շատ արթնացնող, պոզիտիվ։ Ինչի արդյունքում այն ծնվեց։ Ինչի՞ դրա ուրախանում ստեղ։ Պատմի Սրբուհ։ Պատմեմ, երգը ստեղծվել է ստուդիայում Արթուր Ալեքի իմ եւ Լազարոյի համագործակցության ընթացքում եւ քանի տարի առաջ վաղուց վաղուց հա մի 2-3 տարի առաջ հերթական ստուդիայում մենք իրար հետ աշխատում էինք, իրականում երաժշտության հեղինակը միայն ես չեմ, դա թիմային աշխատանք է, հերթական երգը, որ ստուդիայում մեր մոտ ծնվեց, սա էր։ Այդպես։ Եթե դուք հետո որոշեցիք նկարել։ Ինչու հիմա որոշեցիք տեսահոլովակը։ Եկ տարածավ հետո ասենք որոշեցիք, բան անելու բան չի։ Աշխատանքային պրոցեսը։ Անթադ եղել է, ուղղակի։ Դա 2 տարվա ընթացքում աշխատում էին։ Այո, մենք բացի այս երկից ունենք բազմաթիվ երկեր, որոնք պահված են դեռ, ցածրված չեն։ Առաջին երկը որոշեցինք հայալեզու ներկայացնենք։ Եթե մոռացել եք, ես մի անգամ նշել էի, որ հաջորդ երկը լինելու հայալեզու։ Չենք մոռացել։ Իհարկե չենք մոռացել։ Այսինքն մի երկրը կատարեցինք, որ ես նշեցի, որ Աշնանն է լինելու պրեմիերան, այդպես է եղավ։
Միգուցե մտածում ենք, որ անգլերեն։ Գիտեք, դեմոները, բոլոր դեմոները, որոնք ունենք, իրանք անգլերեն լեզվով են։ Ես մի հատ հարց տամ ձեզ, ամեն անգամ հայալեզուա, թե անգլերեն, ով առաջինը հայերեն, ով, այդ ինչ-որ տենց, դա թեմա է ընդհանրապես երաշտական աշխարհում, թե ոչ։ Ասենք խանութի անվանումը ոչ ինչ տարբերություն։ Չէ, ուղղակի, քանի որ ապրում ենք, ստեղծագործում ենք Հայաստանում, ճիշտ կլինի նաև հանդիսատեսի ներկայացնել հայալեզու երգեր։ Այս դեպքում մենք որոշեցինք ինչ-որ ժանրի մեջ ինչ-որ նորություն մատուցել հայալեզու, ու ճիշտ է, շատ դժվար է հայալեզու ներկայացնել, բայց ամեն դեպքում աշխատանք ավելի շատ է, քան անգլերեն լեզվով, կարծում եմ, որ ինքը համապատասխանում է երկի բառերը, երկի հետ։ Ես ուղղակի չեմ կարծում, որ դա թեմա է, իրականում թեմա չի, ուղղակի ինչու ոչ, հայերեն կամ ինչու ոչ անգլերեն։ Այս դեպքում հայերեն է, Սրբուկը ճիշտ նշեց, որպեսզի ոչ բոլորն են Հայաստանում հասկանում անգլերեն։ Ես մի բան, մի գաղտնիք բացեմ, ընդհանրապես երգը լսելուց մանավանդ նմանատիպ երգեր, ասենք առանձնապես չես խորանում իմ մասնի մեջ, հա՞։ Բարերի գուցե։ Դա կարևոր չի։ Իրականում այո, ուրախ խոսքերի բառ տեսողովակի ուշ է կարևոր։ Ամեն ապուշ խոսքեր ունեցող երկը Beatles-ի Yellow Submarine-ն է, էլի ասենք, բայց ամբողջ աշխարհը լսում է, դա լավ երգ է։ Բայց այս դեպքում թույլ տվեք չհամաձայնեմ, որովհետև ովքեր որ լսում են երգը, կոմենտներն էլ շատ որ կարդում ես, ասում են, այո, շատ լավն են բառերը, հենց իմաստային իրանք դուր եկել, այո։ Ուրեմն իրախիշել եք։ Եթե կարող ես սիրիր չափին շատ։ Ոչ թե չի ստիպում, բայց եթե կարող ես դա։ Մենք նշեցինք, այո, որ առաջին օրվա ընթացքում 13000 ու ավել դիտումներ են եղել, իսկ դիզլայքեր եղել են, որ այնքան էլ չենք հավանել Սրբուկին, այսպես չենք պատկերացում եւ այլն, այդպիսի կարծիքներ երբեմն լինում են։ Ես կարող եմ ասել 2-3 կարծիք, բայց առելի տարբեր, ոչ թե կատարման կամ երկի մասին է խոսքը եղել, այլ ինչ որ քո կերպարի կապան։ Չէ, չեմ պատկերացել, որ ես կարող եմ այդ տեսակ ներկայանալ, նման կարծիք է եղել, բայց ոչ նեգատիվ բաներով։ Պատահական չէ ամեն դեպքում, պարզապես նոր է ու ընկալման իրականում։ Դիսլայքեր եղել են, դիսլայք նորմալ է դա, բայց լայքերը ավելի շատ են, շատ շատ են։ Բնականաբար։ Դիսլայքեր եթե չլիներ, ուրեմն մի բան են չի։ Իրականում Սրբուկին, ով լայվ լսել է երգելուց, կարծում եմ այդքան էլ չպետք է զարմանա, որովհետև շատ տարբեր է Սրբուկը, էներգետիկ առումով միշտ նույնն է, միշտ էներգիան շատ է, բայց ինքը տարբեր է, այնպես որ չեմ կարող ասել, որ չափից ավելի ինչ-որ կոնտեքստից դուրս էր Սրբուկի այս երգը։ Շատ լավ, երգի բարերը, տեսահոլովակը, եվ այլ, ովքեր են աշխատելու, ինչ թիմով եք աշխատել։ Շատ թիմով եք աշխատել, ոնց որ։ Այո, շատ-շատ են, հիմա հերթով ասեմ, երգի խոսքերի հեղինակն է Գրիգոր Կոկչյանը, երգի երաժշտության պրոդյուսերն է, մյուզիկ պրոդյուսերը Լազարոնը, նախագծի պրոդյուսերն է Արամ Աբգարյանը, նաև ռեժիսորը Արամայիս Հայրապետյանն է, տեսահոլովակի օպերատոր Սուրեն Թադևոսյանը, ոճաբան Ալբերտ Գրիգորյան, Դիմա Հարդարում Դիանա Աղաջանյան, Պարուսուց Հովանես Սարգսյան, Վարսահարդար Նարե Ջուհակյան, իսկ երաժշտությունը արդեն նշել ենք։ Ուղիղ եթերում լուսաբանեցին Անի Ահարոնյան և Սերգեյ Դանելյան։ Եթե կարող են նաև նշեն Քրիս Գեվինգերի անունը, չգիտեմ ու մեծանոտ, բայց մաստերինգը վերջնական երգին ամբողջական տեստալը հենց նա է զբաղվել, նա շատ կարևոր դեմք է համաշխարհային շոու բիզնեսում, աշխատում է Ռիհաննա, Լեդի Գագա, ես մի քանի անուն եմ ուղղակի ասում, իրանց երգերի վրա աշխատում, այնպես որ երբ որ երգը լսում ես, սաունդը այսօրվա դրությամբ ներողություն անհամեստության համար, բայց ինքը լավագույն սաունդն է այսօրվա չափանիշերով, եթե վերցնենք, այնպես որ շատ ուրախ ենք, որ այդպիսի մարդ Լազարոյի շնորհիվ ինքը իդեպ նշել էր, պետք է անպայման լսի երգը, և հետո կասի կվերցնի մաստյարին գկանի, թե ոչ,
Ես շատ ուրախ եմ, այո, որ լսել հավանել եմ։ Բայց դա թանկաճյուկ չէր։ Ինչ կարևոր է։ Թանկաճյուկ է։ Իհարկե, ամեն լավ բան իր գինն ունի։ Այդ կոմրակի եկամուտներն է։ Իհարկե, մենք որոշեցինք միքս մաստերինգի վրա մեծ գումարներ տալ։ Մեծ գումարներ տալ։ Շատ լավ։ Նաև ստեղծագործելուց զատ, նաև հանդես ես գալիս տարբեր ակումբային, այսպես միջոցառումներով համերգներ եւ այլ եւ այլ։ Գոհ ես այս տեսակ ստեղծագործական ընթացքից, թե ոչ, որովհետեւ շատ երկիչներ կան, հիշում ես, 1-2 օր առաջ ունեի, որ ով ակումբներ չեմ ուզում, ով մենք ոնց ակումբներ երկելու, դեռ չենք ուզում եւ այլ։ Ինչ ասես, ի՞նչն է լավ ակումբում երկել կամ ի՞նչն է վատ։ Ես այդտեղից այն ինչ որ ստանում եմ ակումբներից, ուրիշ ոչ մի տեղից չեմ ստանում։ Դա մի հատ աննկարագրելի տեղ է։ Բացի թոքերի քաղցկեղից խնդրում եմ, եթե կարելի է, ասենք։ Եկեք լավ, մոռանանք դրա մասին, բայց այնքան պլյուսեր կա այդ ամենիցի մեջ։ Օրվա շաբաթվա մեջ 3-4 անգամ հանդես գալ բեմում։ Լավ լսարանի դիմաց, կենթանի երգեցողությամբ, մեջքի հետևում ուժեղ խմբի հետ, դա գերագույն հաճույք է։ Իսկ Արթուր, դուք ակումբների հետ կապված։ Ահա, համերգներ։ Հիմա չէ։ Այդքանը։ Բայց եք դրան վերաբերվում։ Շատ լակոնիկ, շատ լավ։ Ուզում թե գուցե շուտով տեսնենք ձեզ նաև։ Շուտով հնարավոր է տեսնենք, բայց հիմա ավելի մի քիչ ուրիշ գործերով եմ զբաղված։ Ահա, կողնակի եկամուտները, որ ասում ենք էսա։ Էլի երաշխության հետ է։ Այո, կողնակի։ Էլի երաշխության հետ է կապված, բայց իհարկե Սրբուկը ճիշտ ասում, այն ինչ որ երկում ես ակումբում ու այն ինչ որ ստանում ես հանդիսատեսից, դա անփոխանելի բան է։ Սրբուկի հետ կապված էլ ինքը այնքան է տալիս ու այնքան ես դու ստանում, այնքան փոխադարձ է այդ ամեն ինչը, որ մի հատ ֆանտաստիկ վիճակ է լինում։ Ես նկատել եմ, ակումբի երկիչները երբեք ֆալշ են երգում։ Ասենք իրենք ամեն օր են երգում, որովհետև արդեն ամոթել է։ Անկամ ներեց եք, իհարկե կոմաց ինչի խոսքը, բայց եթե մի քիչ ասենք ոչ օյաղ են լինում, էլի նույնպես շատ ճիշտ են երգում։ Նույնիսկ ավելի ճիշտ են երգում։ Նույնիսկ ավելի որոշների դեպքերում, այո։ Առաջիկա պլաններից էլ խնդրում եմ մի փոքր, ինչ սպասի ձեզնից ձեր հանդիսատեսը, ինչ նոր անակնկալներով հանդես կգաք շուտով կամ մի քիչ ավելի ուշ, քան շուտով։ Այս երգի հետ կապված բազմաթիվ անակնկալներ են լինելու, ուշակված է ամեն ինչ։ Չեմ ուզում բացահայտել, որպեսզի ստացվի անակնկալը։ Ասենք ինչ այս երգի հետ կապված, դե տեսողը եղավ, էլ ինչ պիտի առանցանալ։ Դե իմանանք, երբ որ լինի երգի։ Բայց ինչ պիտի, պետք է հետևել Սրբուկի էջի Facebook-յան էջին։ Ահա, հետևենք Facebook-ի։ Շատ ուրախadir։ Էջին եւ շատ ուրախadir, այո, որովհետեւ բազմաթիվ հետաքրքիր բաներ են լինում, սպասում։ Ո՞վ կինո եք նկարելու։ Շատ լավ, գուցե։ Ուրեմն բոլորս միասին հետևում ենք Սրբուկի Սարգսյանի Facebook-յան էջի, որպեսզի անակնկալը բաց չթողնենք, բայց կարծում չենք էլ կարող բաց թողնել, որքան էլ որ ցանկանանք։ Ձեզ եւս մեկ անգամ շնորհավորում ենք ու ցանկանում ենք հաջորդիվ նաեւ ունենալ հետաքրքիր լավ համագործակցություններ ու նման լավ արդյունքներ, իսկ եթերն էլ ընդմիջում ենք կոմերցիոն դաթարով։ Այսինքն գովազներ է դա, հա։ Ինչպես ասել է մտածողներից մեկը, բոլորն են ասում, որ առողջությունը ամենաթանկ բանն է, բայց շատ քչերն են դրան կապացուցում առողջությունը պահպանելով։ Ես եմ ասել, մտածողներից մեկը ո՞րն է։ Սերգեյ չի ուզում պարզապես քո անունը բացատրել։ Այսօր առողջական մի շարք խնդիրներին կանդրադառնանք ԻՄԱ բժշկական կենտրոնի ռադիոլոգ Կարինե Սեփխանյանի հետ զրույցի ընթացքում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դեպի երբ աշունը սկսում է բոլորս իհարկե ստրեսներ եւ այլ եւ այլ եղանակի փոփոխություն առողջություն, բայց այո, բայց սկսում ենք շատ ուտել ու դեպի ձմեռ շատ քաշ ենք հավաքում։ Մինչև նոր տարի արդեն հավաքում են, նոր տարուց մնում են գրա։ Այդ բոլորն ասել որ նոր տարին էր մեղավոր եւ այլն, բայց բոլորս գիտենք որ process-ը սկսվում է աշնան մոտավորապես կեսերից։ Ահա, process-ն արդեն սկսված է, դրսում ծուրտ է, հավցրավենիք շատ ենք ուտում եւ այլն։ Ինչ խորդ կտակ այս դեպքում, ինչ չանել, ինչ խնդիրներից խուսափելու համար։ Ճարպակալումը դարի կարևորագույն խնդիրներից մեկն է, հիմնահարցերից մեկը, եւ այն սպառնում է ցավոք սրտի ցիվիլիզացնող երկրներում ավելի շատ, քանի որ ինչ է իրենից ներկայացնում, դա ճարպի ավելորդ հյուսվածքի կուտակումն է մեր օրգանիզմում, օրգաններում, այն կարող է կրել լոկալ բնույթ, այսինքն մանր լիպոմաների տեսքով եւ կարող է ախտահարել ամբողջ օրգանիզմը, բերելով արդեն տձևացման տգեղության կարելի է ասել, եւ մարդիկ երբեմն գող չեն լինում իրենք իրենց արտաքինից։ Արդյոք շատ ուտելն է միայն սրա պատճառը, թե այլ պատճառներ կան, որոնց մեջ մենք չենք էլ փորձում այսպես կորանալ։ Որոնք ճանաչում ենք շատ ուտող մարդիկ, խնդրեմ, բայց առանձնապես խնդիրներ չունի։
Հիմնականում իհարկե առաջի դերը 90% դեպքերում դա ալիմենտար ճարպակալումն է, այսինքն երբ մենք ստանում ենք ավելով կալորիաներ եւ չենք կարողանում յուրացնել այդ կալորիաները եւ նրանք պահպանվում են մեր օրգանիզմում ճարպի տեսքով։ Սակայն պետք չէ միայն ամեն ինչը կապել սնունդի ընդունման հետ, որովհետև կան բազմաթիվ գործոններ, պատճառներ, որոնք բերում են ճարպակալման։ Ես ուզում եմ նշել այդ պատճառներից կարևորագույնները, դրանք էնդոկրին համակարգի խնդիրներն են։ Առանձնահատուկ ուզում եմ նշել վահանաձև գեղձի հիպոթիրոզի վիճակը։ Ինչ է հիպոթիրոզը, երբ վահանաձև գեղձը քիչ է արտադրում հորմոններ և դժվարանում է, դանդաղում է նյութափոխանակությունը։ Սա բերում է ոչ միայն ճարպակալման, այլև ամբողջ օրգան համակարգի կողմից խնդիրների, սիրտանոթային համակարգի կողմից առաջանում է տախիկարդիա, երբ որ քաշը ավել է, հետագայում բերում է բրադիկարդիայի, այսինքն դանդաղասրտության, մարմնի ջերմաստիճանի փոփոխությունների, հիվանդները հաճախակի նշում են առատ քրտնարտադրություն տեղի անտեղի, քանի որ լավ չի կատարվում նյութափոխանակությունը, բացի դրանից ճնշման բարձրացումից են գանգատվում հիվանդները եւ թուլությունից, ախորժակի բացակայությունից։ Նրանք նշում են, որ քիչ են ուտում, սակայն սկսում են գիրանալ։ Այո, դա եւս նկատվում է շատ։ Քնի խանգարումից։ Իհարկե, առողջությունը, առողջության պահպանելը շատ կարեւոր է, ավելի լավ է պահել առողջությունը, քան հետագայում բուժել առաջացած հիվանդությունները կամ նրանից առաջացած հիվանդությունները։ Դրա համար, որպեսզի լինենք առողջ, նախ դա շատ կարևոր է, որ շփվենք մեր շրջապատի հետ, տրամադրությունը լինի բարձր, աշխատունակությունը լինի պրոդուկտիվ, բարձր, այո, սրանք բոլորը առողջության գրավականներն են։ Եվ երբեմն այստեղ մենք ունենք մասնագետներ, դիետոլոգներ, որոնք չափում են, հա, քաշի օպտիմալ քաշ հասկացություն գոյություն ունի, այսինքն դա քաշի ինդեքսն է, սակայն ես ուզում եմ նշել, որ մարդ պետք է ներդաշնակ լինի, իր քաշի հետ, շրջապատի հետ, զգա իրեն առողջ, կարևորը մարդու ինքնազգացողությունն է եւ ներդաշնակությունը, սակայն իհարկե ունենք քաշի հաշման բանաձևեր, դա մարմնի զանգվածի հարաբերությունն է հասակի քառակուսուն, ստանում ենք թիվ, իհարկե տարիքը նշանակություն ունի, դրա համար սա միջին ցուցանիշներ են, նորմայում դա պետք է լինի 1.8-ից մինչև 2.5, սակայն պետք է նայել նաև տարիքը, պատկանելիությունը, հասակը, այս ամեն ինչը ազդում է քաշի ցուցանիշի վրա։ Այսինքն ոչ բոլորը կարող են միանգամից գցեն, ասենք 10 կիլոից ազատվեն ու հետո իրենց լավ զգան, էլի։ Դե միանգամից նիհարելը նույնպես դա բերում է առողջության այլ խնդիրների, երբեմն մենք գնում ենք դիետոլոգների մոտ, երկարատև բուժվում հաշվի չառնելով, որ հիմքում կարող է ընկած լինել վահանաձև գեղձի հիվանդություն, կարող է հիմքում ընկած լինել մակերի կամների հիվանդություն, թաքնված շաքարային դիաբետ, պրեդիաբետ հասկացություն կա բժշկության մեջ, մետաբոլիկ համախտանիշ։ Այսինքն, երբ տարբեր պատճառներից ելնելով բերում են նյութափոխանակության խանգարման, չափում են արյան մեջ շաքարը, հա, ասում են նորմայի մեջ է, սակայն իրենց մոտ կան այդ կլինիկական դրսևորումները, հաճախասրտություն, զգում են, որ մարմնի քաշը գնալով ավելանում է, սակայն պատճառը չեն կարողանում հայտնաբերել, դրա համար պետք է դիմել ճիշտ մասնագետների, լինել ճիշտ տեղում, ճիշտ մասնագետի կողքին։ Լավ, եկեք փորձենք ընդհանրացնել, եթե ես ունեմ որևէ խնդիր, որի մասին դեռ չեմ հասկանում, միայն նկատում եմ, որ քաշս ավելանում է, վատ եմ զգում, թույլ եմ զգում, ում մոտ գնալ, որպեսզի ճիշտ ուղղություն ստանալ, որ հասկանամ իմ մոտ վահանաձև գեղձի խնդիր է, թե արդեն դուք նշեցիք շատ որևէ այլ խնդիր։ Ինչպես կողմնորոշվի այս դեպքում հիվանդը, եթե անգամ տեղյակել չի, որ հիվանդ է։ Առաջին հերթին պետք է նախ դիմել բժշկի։ Եթե կա ցանկություն, կարելի է դիմել թերապևտի, իհարկե, ես կնշեի, կցանկանայի նշել, որ առաջին հերթին պետք է շղթել էնդոկրին և սրտային պաթոլոգիաները, դրա համար ցանկալի է սկզբում դիմել էնդոկրինոլոգի, սրտաբանի, գաստրոէնտերոլոգի, որովհետև այստեղ նաև թիրախ օրգան է համարվում լյարդը, և ճարպակալումը ոչ միայն մեր տեսքի վրա է անդրադառնում, այլև օրգանների, այդ թվում նաև լյարդի վրա։ Երբ լյարդի հեպատո ցիտների, բջիջների 5-10% արդեն վերափոխվում են ճարպային բջիջների, սա խոսում է արդեն լյարդի հեպատոզի մասին, լիպոդիստրոֆիայի մասին։ Ես ուզում եմ նշել, որ տղամարդիկ ավելի հակված են, հա, լյարդային հիվանդություններով տարապելուն, հատկապես ճարպակալման, քան կանայք։ Դա իրենց կենսակերպից է, թե ուղղակի ֆիզիոլոգիան։
e fiziologia, e kensagerpits. Mergem la martic, ai când ce înhei te vom mirenți ghiteng. Este alcoolul în hepatiti masine muzum hosel, e fiara așa omen alcoolul, vă ocheliți hamici knere. Ihar ce ceapa vor, ceapa bajinere, nu-i nisc octacare în ha, care li-a sel, hrea husfume, sa ca el arten ceapa anț nume, e ca arten care li-a sel. Bune, ai ceapa vor, nume, cam ce cam. Ai da, e pe ce scalma scalat, m-am avansat să gani jurci. Oi, na corecan, vor când careli vor chemici cât octavel vor pisi când tine cele în ora. De talbei, când talbei așchatuționer, neștume vor orecan 50 gram ginin, carmir ginin, nu înis cocta care arocțiuțiane, vor ofetev ain lavat nume arian șorțiana roțiune, ier vor ca aterosclerotic, holesterini care a gibat ratum, ain nu înis nevazeț nume ain. Sacai masaia canuren asel vor iegec chemeng, dar iegec chemeng. Este 50 gram anot, bajac an cam chica ginu hamar. Vons care as 50 gram chmes. Chmeluț bajac an bocșe pe tke dar ce este? Aha, ai da chiar. Dream hamar, ai dream hamar, cani vor megchunen cait. Bajac mășacuite. Tramarti caveli hakvat în charpa calman, liarti charpa calman. Ie vierpem naiu meg te skit nihar tramarti. Sacai în sonografic ultrazaine în heta zotician jamana, cait na vedem liarti charpa calum. Ai fi încă mer calmovat skihe. Este ai hantirneri evs care au del hat capes suzumem neșel, virusain hepatitneri masi. Ne dăm coșfumen hamar martha spanneri. Inciu, ai sincer cica clinica, cica vorevice gangat, cartes te martic, în tamen neșumen te tevaki tuluciun, cam iegele natam nabuji mod, var saharneri mod, pidicur, manicur, micioțo, vai saharu cicneri, hait nevelov organismul, care au rembere, liartia ta harmas, că zbna cam pulum ain, în tanume liartia. Arpac alumov în tamene, vor heta gaium care o reberel, țirozi, e vihar, că vor hageli. Nahan șaner, drancecan, duce simanul, vor unesc hânti. Aio, ieri pe mâna ai pese, vor nahan șaner, bați acasă. Asi că ne spese, te împesc, este tare mec, heta zotvele, maravanță, clinica, da. Հասկանալ օրգանիզմում կան խնդիրներ, թե չկան խնդիրներ։ Այո, շատ խնդիրներից խուսափել արդյունքում։ Այո, եւ որպեսզի ավելի մանրամասն ծանոթանան փաթեթներին, կարելի է զանգահարել 50 80 50 հեռախոսահամարներով, քանի որ տարբեր փաթեթներ տարբեր հետազոտություններ են իրենց մեջ ընդգրկում, տղամարդկանց համար, որը նույնպես շատ օպտիմալ է, կարևոր է, ընդգրկում է որովայնի ուլտրաձայնային հետազոտություն, միզասեռական համակարգի ուլտրաձայնային հետազոտություն, էլեկտրասրտագրություն, Եվ արյան մեջ հետազոտվում է լյարդային ֆերմենտները, այ ինչի մասին այդքան խոսում ենք, լյարդի ցրոս, ճարպակալում, ստուգելով կարելի է նախապես իմանալ, հասկանալ, թե չկա, կան խնդիրներ, թե չկան լյարդում։ Իսկ երեխաների և մեծահասակների համար ինչ առաջարկներ ունեք։ Երեխաների համար գործում են ճիճվագրության անվճար հետազոտություն, իհարկե տարիքային սահմանափակում չկա, բայց երեխաները, քանի որ ավելի հակված են, այո, նրանք ավելի լիաբիլ և թույլ խումբն են, ապա նրանց համար նույնպես ճիճվագրությունը գիտենք իր տոքսիկ ազդեցություններով ինչերի կարող է հանգեցնել, բերելով նույնիսկ թունավորման խնդիրների, ջերմաստիճանի բարձրացման, լյարդի փայծախի մեծացման, տոքսիկ երևույթների։ Այս բոլոր հետազոտությունները, որոնք որ դուք նշեցիք, հղի կանանց և կերակրող մայրերին ևս կարելի է, թե արդեն տեղում հասկանում եք ում ու դեպի ուր ուղղորդել։ Սրանք այն հետազոտությունների փաթեթներն են, որոնք պարտադիր արվում են և իմ կարծիքով առաջին հերթին պետք է նաև հղիներին և կերակրող մայրերին, քանի որ նրանք պետք է դաստիարակել
ունենան, հա, մեծացնել առողջ սերունդ եւ նրանց ուսերին այդ դժվար պարտականությունը։ Հետեւաբար ես նրանց հորդորում եմ, որ առաջինը իրենք հետազոտվեն, որպեսզի ունենան առողջ սերունդ։ Իսկ արդյոք ավելի խելամիտ չէ մինչեւ հղիանալը ամբողջ հետազոտությունները անցնել։ Իհարկե, դա ցանկալի է եւ պարտադիր է եւ կարծում եմ ամեն իրեն հարգող մարդ պարտադիր պետք է տարվա մեջ անցնի այդ հետազոտությունները, արյան քննություն, էլեկտրասրտագրություն, կատարի վահանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտություն, որը ի դեպ իմ բժշկական կենտրոնում կատարվում է անվճար, տեղեկանալ խնդիրներին, ստուգել կանացի օրգանները, քանի որ երբ կա ճարպակալում, անպայման անդրադառնում է նաեւ սրական օրգանների վրա, ականաց մոտ կարող է բերել պոլիկիստոզի երևույթներ, չբերության խնդիրներ, տղամարդկանց մոտ իմպոտենցիայի իջեցման։ Այս բոլոր խնդրահարույց թեմաների շուրջ մենք կշարունակենք խոսել։ Վել կարճատև դադարից հետո։ Շատ լավ։ Ահա, գիտեք, առավոտյան միշտ որ զարթնում ես, այսպես հիշեցնենք Սերգեյ, որ մեր հյուրն է, իմ բժշկական կենտրոնի ռադիոլոգ Կարինե Սեփխանյան, ում հետ մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ անել, որպեսզի այս եղանակին ևս լինել առողջ եւ հասարակ միշտ լինել առողջ։ Այս եղանակին մանավանդ որ զարթում ես առավոտը, այս զգում ես, որ դու հոդեր ունես, շատ ու շատ հոդեր, եւ այդ հոդերը սկսում է, չգիտես թե ինչու սա։ Քո տարիքում Սերգեյ, իսկ դու հասարակ եղանակային փոփ, երբ եղանակը փոխվում է, մի փոքր անձրևում է, շատ շատերն են դժվարանում, ցավերն ունենում հոդերում եւ այլն, սա ինչի հետ է կապված։ Տարիքից է, թե տարիքից է, օրինաչափ է բոլորիս մոտ է լինելու Սերգեյի տարիքում, թե ոչ, թե մենք ինչ-որ մասը խալենք կամ դրա արդյունքում է լինում։ Քանի որ հոդերը մեր հենաշարժական համակարգն են եւ նրանք շատ լիաբիլ են, նուրբ են, պետք է իհարկե շատ սիրենք մեր ոտքերը, մեր հոդերը, որովհետեւ նրանք ամբողջ կյանքի ընթացքում իրենց վրա են կրում մեր մարմնի ծանրությունը եւ պատկերացնում նրանց համար ինչ անենք։ Եվ պատկերացրեք, եթե կա ճարպակալում, քաշի ավելցուկ, ինչ է տեղի ունենում մեր հոդերում։ Գումարվում է բացի եղանակային փոփոխությունները, գումարվում է նաև մարմնի ծանրությունը, այլ հիվանդությունների սիմպտոմատիկա եւս, եւ առավոտյան, այո, սկզբնական շրջանում դա արթրոզներին է բնորոշ շատ, երբ առավոտյան արթնանում են, ասում են, ոտքերս ցավում է, հոդերս ցավում է, զգում են իրենց հոդերը, մի քիչ քայլելուց հետո իհարկե այդ երևույթները անցնում են։ Բա որ ասում են, հոդերս ցավում է, երկրորդ անձրև է գալու։ Դա էլ կա, այսինքն դա օթերը ութաբան տատիկներն են։ Այստեղ պետք է նշել անպայման արթրոզների եւ արթրիտների մասին։ Արթրոզները ավելի շատ բնորոշ են, բնութագրական են տարեց խմբի մարդկանց, քանի որ տարիքի ընթացքում ողնաշարը նստում է, հա, տեղի են ունենում հոդաճառների մաշվածություն։ Սակայն եթե կա նաեւ էնդոկրին խանգարումներ, շաքարային դիաբետ, ավելորդ քաշ, վահանաձև գեղձի կողմից խնդիրներ, կալցիումի պակաս, որը նույնպես քիչ չէ մեր երկրում, ապա բերում է հոդերի ախտահարման եւս։ Տեղի ունենում մաշվածություն, էրոզիվ փոփոխություններ, հոդաճեղքերի նեղացում, ընդհուպ մինչև դեֆորմացիաների հոդերի կողմից։ Եվ սա իհարկե խնդիր է, բերում է հաշմանդամության, մեր տատիկները, պապիկները արդեն որ ժամանակին այդպես առույգ կատարում են ֆիզիկական աշխատանքներ, հետագայում նույնիսկ չեն կարողանում մի քայլ անգամ կատարել։ Այդ պատճառով իմ բժշկական կենտրոնը նրանց համար եւս ընձեռնել է հնարավորություն եւ ախտորոշման փաթեթ։ Նրանք կարող են անցնել հոդերի ուլտրաձայնային հետազոտություն, ոսկրերի դենսիտոմետրիա, որի ժամանակ որոշվում է կալցիումը ոսկրերում, արյան քննություն եւ արյան մեջ որոշել ռևմոֆակտորները, ցերբեն, կալցիումը։ Բացի դրանից պետք է նշել, որ հոդերի համար այս դիստրոֆիկ դեգեներատիվ փոփոխությունների ժամանակ պետք է ուշադրություն դարձնել, կան արդյոք այլ հիվանդություններ, արտրիտներ, ռևմատոիդ արտրիտ կամ շարակցական հյուսվածքի կողմից այլ խնդիրներ, որոնք ախտահարում են շարակցական հյուսվածքը հենց եւ բերում են ցավերի։ Մարդիկ ասում են, գնացինք, արեցինք ռենտգեն, ոչ մի բան ցույց չտվեց, թեև խնդիրներ էին։ Ուզում եմ նշել, որ ուլտրաձայնային հետազոտությունը այս դեպքում առավելագույն արդյունքի է բերում։ Ինչի՞, որովհետև մենք տեսնում ենք ոչ միայն ոսկրամակերեսները, կան արդյոք անհարթություններ ոսկրամակերեսներին, աճառների բարակում, աճառների վրա այդ քայքայված տեղամասերը։ Նաև տեսնում ենք, գնահատում ենք հոդաճեղքը, ծնկան հոդի, սրունգ թաքթային հոդի, կոնքազդրային հոդերում այդ փոփոխությունները կան, նեղացումներ արդյոք։
ծնկերում նայում ենք մենիսկների կողմից կան խնդիրներ, թե չէ, որովհետև գիտենք հիմնական ամորտիզացիան կատարում են մենիսկները։ Եվ եթե նրանք նույնպես մաշվում են կամ տեղի ունենում էքստրուզիա կամ կոտրվում են, այո, կարող է բերել ցավերի եւ մարդիկ նույնիսկ չիմանան դա։ Ուտրաձայնային հետազոտության ժամանակ երևում են այն ջլամկանային համակարգը, կան արդյոք ջլաբուլնություն, հեղուկ, սինովիտի պատկեր, տենդինիտի պատկեր, որոնք նույնպես բերում են ցավերի։ Հետևաբար ուղակի ասել հոդացավի տարիքային է, ոչինչ կանցնի, այդպես պետք չի նայել։ Այսինքն, երբ մենք զգում ենք, որ ունենք հոդերում թեկուզ աննշան անհանգստացնող մեզ ցավեր, անպայման այցելենք բժշկի, որպեսզի դա լուրջ խնդրի չվերածվի։ Տարիքային հոդացավի ցավերը գիտենք ոնց է անցնում, բայց ասենք որ երիտասարդներն են, ասենք դա մի փոքր մտահոգի չէ, որ երիտասարդացել է, արդեն տարիքի հետ է։ Այո, ավելի երիտասարդացել է հոդային խնդիրները, արտրոզները։ Ինչի համար, որովհետև մեր երիտասարդները, գիտեք, քիչ են զբաղվում ֆիզիկական վարժություններով, ավելի քիչ են հետևում իրենց ծննդակարգին, կարող են ուտել ցանկացած պահի, ցանկացած ժամի, քիչ մարզվել, մանավանդ կյանքը ցիվիլիզացիոն երկրներում այնպիսին է, որ նույնիսկ աշխատանքի գնալիս, մի քայլ մի կողմ գնալիս, անպայման նրանք տրանսպորտով պետք է գնան, իսկ այո, պետք է անպայման քայլել, օրվա մեջ գոնե կես ժամ պետք է քայլել, տրամադրել։ Մի փոքր արդարանք նաև անոթային խնդիրներին է տկալի, որտեղ ասացիք, որ երիտասարդացել է խնդիրները, հա, ես գիտեմ, որ այդ խնդիրները նույնպես երիտասարդացել են անոթային։ Ինչն է ախտահարում անոթի խնդիրը։ Քանի որ ճարպակալման, մենք անթադ խոսում ենք ճարպակալումից, իհարկե այսօրվա թեման ճարպակալումն է, այստեղ շատանում է ցածր մոլեկուլյար լիպոպրոտեինները, որոնք բերում են անոթի պատի դեֆորմացիաների հաստացման։ Խանգարվում է արյան կազմը, հա, արյունը ավելի խտանում է, կարող են առաջանալ տրոմբներ, նեղացումներ, բերել աթերոսկլերոզիկ վահանիկների առաջացման, որոնք, գիտենք, հիմնական գլխավոր անոթները սնում են մեր սիրտը, ուղեղը, եւ փակվելով ստենոզի ենթարկվելով կարող են բերել սրտամկանի ինֆարկտի, ինսուլտի։ Եկեք վախենալու բաներ չխոսենք, ավելի լավ ասենք ինչ կարելի է չանել եւ ինչ է առաջացնում։ Ինչ չանել, որպեսզի չունենալ նման խնդիր։ Առաջին հերթին հետևել մարմնի քաշին, սննդակարգին, ուտել քիչ չափաբաժիններով, օրեկան կոտորական ձևով 5-6 անգամ, սակայն քիչ չափաբաժիններով, շատացնել, չծխել, չխմել, նիկոտինի եւ սուրճի, շոկոլադի ազդեցություն քանակությունը քչացնել, ավելի շատ տեղ տալ սպիտակուցային սննդին, շատ քայլել, որ սիրելի երուստադիտող, տեսակ որ մենք ինչքան ենք մտահոգված ձեր առողջությամբ, կարծում եմ մեր սիրելի բժիշկի բոլոր խորհուրդները դուք կատարեք, գոնե 30% մարդ եղեք էլի, վա։ Զանգահարեք 50-80-50, որպեսզի հասկանաք, որ ոչ մի խնդիր չունեք առողջական, կամ եթե անգամ մի փոքր խնդիր կա, այս խնդիրը արագ լուծեք, որովհետև հիմա բժշկական կենտրոնում շատ ենք, վաղը անպայման տեսություն, դեզ էլ բոլորին շատ մերսի, լավ եղեք, առողջ եղեք, բայց մենք ասենք առողջ եղեք, ոչ վաղը։